Հարգելի բանախոսներ, հարգելի հյուրեր, սկսում ենք մեր երրորդ պանելային քննարկումը հետհեղափոխական Հայաստան, մարտահրավերներ և հնարավորություններ խորագրի ներքո։ Երրորդ պանելային քննարկման հյուրերն են Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Տիգրան Խաչատրյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Գևորգյանը, Այլընտրանք հետազոտական կենտրոնի ղեկավար Թաթուլ Մանասերյանը և ռազմավարական և միջազգային հետազոտությունների վրացական հիմնադրամի եվրոպական հետազոտությունների գծով տնօրեն Կախա Գոգոլաշվիլի։ Նորություն ասած չենք լինի, որ հետհեղափոխական Հայաստանում և Հայաստանի առջև կամ բազմաթիվ հիմնախնդիրներ։ Դրանք ունեն թե տնտեսական, թե ռազմաքաղաքական, թե ժողովրդագրական և թե այլ բնույթ, և դատելով նաև մեր հյուրերի կազմից, տրամաբանական կլինի, որ կենտրոնանանք հենց տնտեսական հիմնախնդիրների վրա։ Այս առումով հենց սկզբից կխնդրենք պարոն նախարարին ներկայացնել Հայաստանի Հանրապետության կառավարության առջև դրված այն խնդիրները, այն ծրագրերն ու միջոցառումների կազմը, որոնք միտված են լինելու Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի հիմնական նպատակները իրականացնելուն, հատկապես արտահանման, խթանման տեսանկյունից, քանի որ արտահանման խթանումը ըստ կառավարության ծրագրի համարվում է տնտեսության գլխավոր շարժիչ ուժը, հռչակված է որպես տնտեսության շարժիչ ուժ։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ, նախ ցանկանում եմ ողջունել բոլոր ներկաներին, ինչև թեմային անցնելը շնորհավորել բոլորիս Օրբելի կենտրոնի աշխատանքը սկսելու կապակցությամբ, ցանկանալ, որ նման հետաքրքիր բանավեճերը լինեն այն հիմնական ճանապարհը, որոնք կամ ճանապարհները, որոնք կենտրոնի առաջիկա գործունեության ընթացքում կտրվեն բոլոր այն մասնակիցներին, հետաքրքրված անձանց, ովքեր իրար լսելու շնորհիվ ցանկություն ունեն բացահայտել ճշմարտությունը եւ ավելի լավ պատկերացնել, թե մենք որ ուղղությամբ ենք շարժվում։ Հատկապես ուզում եմ ընդգծել վերջինի կարևորությունը, հաղորդակցման որակը այն կարևորագույն հարցերից մեկն է, որ կամ կօգնի, որ հաջողվենք, եւ կառավարությունը շատ շահագրգիռ է, որ իր կողմից իրականացվող քայլերը, քաղաքականությունը, նպատակները հասկացված լինեն, եւ եթե այդ ճանապարհին կան կարծիքներ, որոնք պետք է օգնեն մեզ ավելի ճիշտ հասցեավորելու մեր ժամանակը եւ ռեսուրսները նպատակներին հասնելու համար, ապա այս տեսակ քննարկումների ճանապարհով ես կարծում եմ, որ մենք կունենանք դրա լավ հնարավորությունը եւ կճշգրտենք ժամանակ առ ժամանակ այն քայլերը, որոնք մեզ տանում են դեպի մեր նպատակները։ Հիմա
Ինչպես դուք նշեցիք, ես կցանկանամ կարճ անդրադառնալ այն հիմնական հարցերին, որոնք տնտեսական քաղաքականության առջև դրված հիմնական նպատակները պետք է լինեն, ոչ շատ անցյալում, մեկ ամսից մի քիչ ավել, կառավարությունն ազգային ժողով տարավ 5 տարվա գործունեության ծրագիր, որի հիմնական բաղադրիչը տնտեսական ներառականության բաղադրիչն է։ Այսինքն այն, որ պետք է մենք առաջիկա տարիների ընթացքում շատ ավելի մեծ ուշադրություն դարձնենք ոչ միայն տնտեսական աճի քանակային բնութագրիչներին, այլ դրա որակական կողմին։ Ինչպես է այդ տնտեսական աճը բաժանվում այն մարդկանց միջև, ովքեր մասնակցում են տնտեսական կյանքին, եւ եթե մենք նաև ուզում ենք հասկանալ արդյոք մեր կողմից հռչակված նպատակները իրականացվում են թե ոչ, պետք է չափենք իրենց, իսկ պետք է չափենք երկու եղանակով, որքան են ավելանում այն աշխատատեղերը, որոնք առկա են տնտեսության մեջ, եւ որքան են բարձրանում այն աշխատավարձերը կամ աշխատանքի դիմաց հատուցումը, եթե դա անհատական ձեռնարկատիրական գործունեություն է, որ բաժին է ընկնում մասնակիցներին։ Համապատասխանաբար երկու խնդիրներ, այսինքն եւ աշխատատեղերի ավելացումը եւ աշխատավարձերի բարձրացումը հնարավոր է մեկ դեպքում, եթե մենք ունենք առողջ մրցունակ տնտեսություն։ Իսկ մեր տնտեսության շուրջ, գիտեք, բազմաթիվ կարծիքներ են հնչել նաեւ վերջին շրջանում, հիմնական խնդիրը կայանում է նրանում, որ մենք լավագույն եղանակով դեռևս չենք օգտագործում այն հնարավորությունները, որոնք առկա են զարգացած աշխարհում։ Եվ այդ հնարավորությունները, որոնք նորարարական տեխնոլոգիական հնարավորություններն են տնտեսական կյանքի տարբեր բնագավառներում, առաջացել են մեծ անջրպետ։ Այս թիվը ես եւս մի քանի անգամ առիթ է եղել հնչեցրել եմ, եւ դա գաղտնիք չէ վիճակագրության ազգային պետական կոմիտեի կողմից, երբ որ ավելացված արժեքի վերաբերյալ հաշվետվություններ են հրապարակվում, կարող ենք բաժանել տարվա ընթացքում մարդու աշխատած օրերի եւ ժամերի վրա եւ ստացվում է, որ 1 ժամում 1 մարդ Հայաստանի Հանրապետությունում ստեղծում է մոտ 5000 դրամի, 2500 դրամի չափով ավելացված արժեք, այսինքն $5, եթե կոպիտ մոտավորություն կիրառենք, ինչը զարգացած արևմուտքի երկրների համեմատ անվանական արտահայտությամբ 10-ից ավելի անգամ ցածր է։ Երկու պատճառ կա առնվազն։ Առաջինի մասին ես խոսեցի տեխնոլոգիական կիրառության սահմանափակումը մեր տնտեսության տարբեր ճյուղերում։ Երկրորդը մարդկանց հմտությունները եւ գիտելիքները։ Եվ բարձ է, որ մենք առաջիկայում, եթե ցանկանում ենք լինել մրցունակ, պետք է ուշադրություն դարձնենք հավասարապես երկուսին էլ եւ հմտությունների եւ գիտելիքների ավելացմանը եւ տեխնոլոգիաների կիրառության խորացմանը կամ նորարարության կիրառության խթանմանը։ Դուք ճիշտ նշեցիք, որ արտահանումը պետք է լինի Հայաստանի տնտեսության զարգացման հիմնական շարժիչը։ Ինչու՞։ Որովհետեւ ելի կարող ենք մտածել այն մասին, թե իսկ ինչով է պայմանավորված տնտեսական աճը։ Իմ գործընկերները հաջորդիվ կխոսեն ներդրումների կարևորության մասին, բայց ես հիմա կփորձեմ այդ կամուրջը գցել հաջորդ թեմայից բերել այս հարցին։ Իսկ երբ են ներդրումներ կատարվում։ Երբ որ հնարավոր է այդ ներդրումների դիմաց ստանալ բարձր շահույթներ, իսկ երբ է հնարավոր այդ ներդրումների դիմաց ստանալ բարձր շահույթներ, երբ որ օգտագործվում են ոչ միայն Հայաստանի տնտեսության, այլև հարևան աշխարհի, ընդհանրապես մեզ շրջապատող բոլոր երկրների շուկաներում առկա հնարավորությունները։ Այսինքն որևէ մեծ մասշտաբի ներդրում Հայաստանի Հանրապետության տնտեսության մեջ տեղի կունենա այն պայմաններում, եթե այդ ստեղծվող ապրանքների կամ ծառայությունների օգտագործողները ոչ միայն Հայաստանում բնակվող բնակչությունն է, այլև մեզ հարևան շուկաների սպառողները։ Դրա համար է, որ մենք առաջին նախ դրա համար է, որ մենք կարծում ենք, որ պետք է հատկապես մեծ ուշադրություն դարձնենք արտահանման հնարավորություններին եւ առավելագույն
նպաստավոր պայմաններ ստեղծենք այդպիսի առևտուր զարգացնելու եւ մեր հարևանների շուկաներում ամրանալու առաջ խաղացում արձանագրելու համար եւ երկրորդ որ ավելի կարևոր է մենք երբ որ խոսում ենք բաց տնտեսության եւ ազատ առևտրի եւ դրանց շնորհիվ տնտեսության զարգացման հնարավորությունների մասին այլ կերպ վերահաստատում ենք մրցունակության կարևորությունը մենք չենք կարող ամեն ինչ արտադրել եւ նույնքան լավ որքան աշխարհն է արտադրում ամեն ինչ մենք կարող ենք որոշ բաներ լավ արտադրել եւ մենք այդ որոշ բաներ ավելի լավ արտադրելու շնորհիվ պետք է դրանով ներկայանանք մեր հարևան շուկաներում եւ այնտեղ մրցենք մյուս ներկաների կողմից առաջարկված համանման ապրանքների կամ ծառայությունների նկատմամբ նույն կերպ մենք պետք է բաց լինենք այն ներմուծվող ապրանքների եւ ծառայությունների առնչությամբ կամ նկատմամբ, որոնք որ արտադրվել են դրսում, իրենց մրցունակության հաշվին կարող են ներկայանալ Հայաստանի Հանրապետության ապրանքային շուկայում եւ սպառողների համար նույն արժեքի դիմաց ապահովել ավելի բարձր սպառողական արժեք, այսինքն նույն արժեքը վճարելով բաց տնտեսության պայմաններում մենք ներկրված ապրանքների եւ ծառայությունների միջոցով կարողանում ենք սպառողի օգտակարության արժեքն ավելացնել։ Հիմա իսկ արդեն ամենադժվար հարցի ժամանակն է ըստ էության, այս բոլորը հայտնի բաներ են, իսկ ինչպես անել, որ մենք կարողանանք արտահանել։ Եվ այդ ինչպես անելն է, որ դառնում է ամենահիմնական կենտրոնական բանավեճի առարկան, որովհետեւ կարծիքները տարբեր են։ Ըստ էության, երբ որ ես խոսում եի տեխնոլոգիաների կիրառության խթանման մասին, ինչ որ կերպ հուշեցի, թե ինչպես է պետք անել, ինքս նաև լավ պատկերացնելով, որ դա ամենավերևին հարթության մեջ է միայն պարզ պատասխան, մենք պետք է հասկանանք, թե ինչ կարող է արտադրվել Հայաստանի տնտեսության մեջ եւ ինտեգրվել համաշխարհային արժեշղթաներում։ Ցավոք սրտի, երբ որ մենք դառնում ենք դեպի մեր տնտեսության ներկա կառուցվածքը եւ մեր արտահանման ներկա կառուցվածքը հասկանում ենք, որ այդտեղ անելիքները շատ են։ Ես ներողություն եմ խնդրում, որպեսզի ընթացակարգային առումով ինձ կհուշեք ժամանակային առումով ինչքան պիտի սահմանափակված լինեմ։ Դեռ կարող եմ 10 րոպե խոսել, շնորհակալ եմ։ Տեսեք, 2018 թիվ արտահանում 2 միլիարդ 420 միլիոն դոլար ապրանքների գծով 2 միլիարդ դեր կարծեմ ծառայությունների թիվը ամփոփված չի, բայց մոտավորապես այդքան կլինի ծառայությունների գծով եւ համախառն ներքին արդյունքի նկատմամբ այդ ցուցանիշը մոտ 38% մի քիչ պակաս։ Դրանք հիմնական մակրո թվերն են։ Եվ կառավարությունն ասել է, որ պետք է առաջիկա 5 տարիների ընթացքում այդ ցուցանիշը հասնի համախառն ներքին արդյունքի 43-45%-ին։ Հատկապես ապրանքային եթե արտահանման մեջ դիտարկենք վերամշակող կամ մշակող արդյունաբերության աճի շնորհիվ, իսկ ծառայությունների բնագավառում ներգնա туриզմի զարգացման շնորհիվ, որովհետև մեր ծառայությունների մեջ մեծ բաղադրիչը, որ արտահանման է հավասարեցվում, հենց ներգնա туриզմն է կամ զբոսաշրջությունը։ Համապատասխանաբար մեր քաղաքականությունները պետք է ուղղված լինեն մշակող արդյունաբերության մեջ այնպիսի ճյուղերի խթանմանը, որոնք ունեն արտահանման պոտենցիալ եւ հաստատված մրցունակություն դրսի շուկաներում եւ պետք է չանտեսեն նաեւ այն հնարավորությունները, որոնք կարող է մինչեւ հիմա հասկացված չեն, բայց ունեն ներուժ առաջիկայում բավարար չափով խնդիրները կարգավորելու պայմաններում դրսևորել իրեն։ Մեր 2 միլիարդ 420 միլիոն դոլար արտահանման ապրանքային կազմում մոտ 1/3-ը դրա լեռնահանքային ոլորտում ստեղծված արտադրանքն է, այսինքն խտանյութերը կամ դրանցից սուլված մետաղները։ Մնացած 1.6 միլիարդ դոլարը արդեն իրենից ներկայացնում է մի քանի հիմնական ուղղություններ եւ այստեղ կա եւ լավ լուր եւ մտահոգության առարկա։ Ես հիմա երկուսն էլ կասեմ։ Նախ մտահոգող էր այն հանգամանքը, որ նախորդ տարիներին, երբ մենք մի 5 տարի հետ գնանք, կտեսնենք, որ վերջնական ապրանքային տեսք ունեցող արտահանման մեջ գերակշիռ մասը մեր ծխախոտի արտադրանքներ, կոնյակը
Եվ երրորդ, որպեսզի խումբ կարողանայինք առանձնացնել կդժվարանայինք։ Այսինքն այս առաջին երկու խմբերը մեր արտահանման հիմնական ծանրությունն էին ներկայացնում։ Այն մնացած ամեն ինչը փոքր քանակությամբ տարբեր բաներ էին։ Բայց երբ որ մենք խոսում ենք փոքր քանակությամբ տարբեր բաների մասին, պետք է գիտենանք, որ իրենք շատ զգայուն են դրսի շուկաներում տեղի ունեցող ցանկացած փոփոխության նկատմամբ։ Կարող ենք հիշել ոչ վաղ անցյալում 2015 թվականին այն արտաքին շոկը, որ ազդեց մեր բազմաթիվ փոքր արտադրողների վրա։ Ռուսաստանի Դաշնությունում արժույթը արժեզրկվեց ավելի քան 2 անգամ մեկ տարվա ընթացքում եւ բազմաթիվ տեղական արտադրողներ, որոնք իրենց վերամշակման արդյունքը արտադրանքը փոքր քանակություններով վաճառում էին այդ շուկաներում, պարզապես հայտնվեցին անհաղթահարի դժվարությունների առջև։ Ինչու՞։ Որովհետեւ վաճառքի պայմանագրերը բոլորը հարևան շուկայի արժույթով էին ստորագրված, բազմաթիվ դեպքերում վճարումները կատարվում էին վաճառքից հետո եւ այդ երկու գործոնը միասին բազմաթիվ կազմակերպությունների ուղղակի այն հաշվարկված շահույթները, որ այդ կազմակերպությունները պետք է ստանային իրենց մեկ տարվա գործունեության մեջ, դրանք ավելի քիչ էին, քան այն վնասները, որոնք իրենք կրեցին այդ երկու գործոնների ազդեցությամբ։ Ուշացած վճարումներ, արժեզրկված արժույթ։ Եվ խոշորները միայն կարողացան դիմանալ այդ շոկերին, որովհետև իրենք որոշ չափով իրենց նաև ռիսկերն են կառավարում տարբեր հայտնի եղանակներով։ Երբ որ գալիս ենք այս կողմ, այսինքն դա այն մտահոգիչ չդիվերսիֆիկացված ապրանքային արտադրությունը եւ արտահանումը, այն հիմնական ռիսկն է, որ Հայաստանի տնտեսությունը ուներ ավելի շատ չափով, քան ունի հիմա։ Հիմա ինչ է փոխվել այդ ուղղությամբ, երկու բան, առնվազն, երկու ավելացվող դիրք եմ ուզում թվարկել, թեթև արդյունաբերությունը վերջին տարիների ընթացքում արձանագրեց հետաքրքիր զարգացումներ։ Եթե մենք ելի 5 տարի հետ գնանք, նայենք տեսնենք հագուստի բնագավառում եւ տեքստիլի բնագավառում, քանի խոշոր կազմակերպություն կար Հայաստանում, որ կարողանում էր արտադրել եւ առաջարկ անել շուկաներում, դրանք կարող է 1-2-ն էին, կարող է երրորդին դժվարությամբ կարողանայիք գտնել թվարկել։ Նախորդ տարվա ընթացքում 2018-ին 2017-ի նկատմամբ այդ բնագավառում արտահանման աճը կազմել է 64%։ Եվ կարող ենք միայն ես չգիտեմ, ընդհանրապես կազմակերպությունների անուններ թվել թե չթվել, բայց մենք ունենք Վանաձորում գործող երկու կազմակերպություններ, որոնք ամբողջությամբ արտահանում են դեպի եվրոպական շուկաներ, ճիշտ է, իրենք արտապատվեր են կատարում, այսինքն խոշոր աշխարհին հայտնի բրենդերի պատվեր են կատարում, ոչ թե սեփական արտադրանքով են հանդես գալիս, բայց այնքան մրցունակ արտադրանք են արտադրում, որ իրենց կողմից այդ աշխատանքը կատարելու նկատմամբ միշտ կա պահանջ ավելի շատ, քան իրենք կարող են դա անել։ Երբեք պատվերի խնդիր չեն ունենում։ Եվ սա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ Հայաստանում հնարավոր է ապահովել որակյալ այնպիսի արտադրություն եւ առաջարկ աշխարհին, որը ոչ ցածրարժեք արտադրանքի, ես հիմա խոսելու եմ հաջորդ կարևոր մասին, դրա համար փորձում եմ շեշտել դա, ոչ ցածրարժեք այդ միջակայքերում կարողանում են առաջարկ ներկայացնել։ Եվ թեթև արդյունաբերությունը, ինչպես նշեցի, դա մեկ ուղղություն է, որ արդեն 2018 թվականի արդյունքներով իր արտահանման արժեքով համադրելի է ծխախոտի արտադրանքին, ծխախոտը եւ ծխախոտ, կոնյակ, դրանք հիմնականում են առաջին երկու խոշորներն էին, որոնք կային այդ ժամանակահատվածում, հիմա թեթև արդյունաբերություն եւ եւս մեկ ուղղություն եմ ուզում հատկապես շեշտել, ինտենսիվ գյուղատնտեսության շնորհիվ 2018 թվականի ընթացքում մեծ ծավալ է կազմում եւ այս տարի ես վստահ եմ, որ կլինի ավելի մեծ գյուղատնտեսական չվերամշակված գյուղատնտեսական արտադրանքի ուզում եմ շեշտել արտահանումը։ Աշխարհում կան արդեն բազմաթիվ տեխնոլոգիաներ, որոնք թույլ են տալիս պահպանել, տեսակավորել եւ թարմ գյուղատնտեսական արտադրանքի նկատմամբ պահանջարկը, այսօր կարելի է գնահատել, որ պակաս նշանակություն չունի, քան վերամշակված գյուղատնտեսական արտադրանքը եւ մենք այդտեղ ունենք որոշակի մրցակցային առավելություններ։ Երկու բանի մասին եմ ուզում խոսել եւ խոսքս ավարտել։ Շատ կարևոր է եւ այս բոլոր բաների մասին երբ որ խոսում ենք, շատ կարևոր է
ուշադրություն դարձնել որակին։ Մենք եւ հավանական է մեր մրցակիցները մտածում են նույն բանի մասին, ինչպես արտադրել որակով, բայց եթե արտադրանքը չլինի որակով, մենք ինչպես եւ հուշում էր նախապես օրակարգը, փակ սահմաններով, լոգիստիկ բարձր արժեք պահանջող տեղափոխումներով աշխարհագրական տարածքում են գտնվում եւ եթե որակով չարտադրենք եւ եթե չկարողանանք մեր ծախսերը տեղավորել այդ բարձր արժեքի մեջ, որակով ապրանքին կամ արտադրանքին համապատասխան արժեքի մեջ, դժվար կկարողանանք մրցել, համապատասխանաբար պետք է անենք դա եւ ամենավերջում ամենակարևոր բանն եմ ուզում նշել, ընդգծել, իսկ ինչ ունի այս ամեն ինչի մեջ անելու կառավարությունը, որովհետեւ մենք պետք է խոսենք կառավարության քաղաքականության մասին։ Նախ կարգավորումները, որոնք վերաբերում են բիզնեսին, պետք է պարզեցվեն առավելագույն չափով։ Բազմաթիվ են այն օրինակները եւ դրանք առնչվում են նաեւ արտահանող կազմակերպություններին, երբ բիզնեսը իր ժամանակի մի զգալի մասը եւ ռեսուրսների մի զգալի մասը ծախսում է ոչ թե իր արտադրությունը զարգացնելու հարցերի շուրջ քննարկումներ անելու ուղղությամբ, այլ պետական տարբեր կառույցների բյուրոկրատիան հաղթահարելու ուղղությամբ, որը հիասթափեցնող է, որը շատ դեպքերում մարդկանց հոգնեցնում է այնքան, որ չգիտեն, այդպես ընդհանրապես արժի շարունակել թե չէ։ Համապատասխանաբար մենք կարևորագույն մի քանի խնդիրներ արդեն լուծել ենք, եթե լուծել ենք ազատ մրցակցության հարցը, շուկաներում ցանկացած սուբյեկտի ցանկացած գործով զբաղվելու հնարավորության հարցը, ըստ էության կոռուպցիայի հարցը, որովհետև համակարգային կոռուպցիա չկա, այնպիսի եղանակով, որ կարողանա որևէ բիզնես ծրագրի իրականացման խոչընդոտ հանդիսանալ, ինչ որ ես ասում եմ, սա դեռ նշանակում է, որ պետք է այդ ուղղությամբ շարունակել, որովհետև մի բան է, երբ որ բերևից տրված առաջադրանքն այդպիսին է, մեկ այլ բան է, երբ որ ներքևի օղակներում դա կատարվում է հենց այնպես, ինչպես տրված առաջադրանքն է։ Այսինքն շատ դեպքերում, երբ որ դուք, ես մեկ օրինակ էլ ասեմ, եւ բոլորն էլ դրա մասին մտածելու առիթ ունեցել են, երբ որ մարդ պետք է ներքևի օղակում, հա, երբ որ շփվում է բիզնեսի հետ, ինքը անշահախնդիր ձևով կատարի իր աշխատանքը եւ տեսնում է, որ ընթացակարգերը թերի են, գալիս հասնում է այդտեղ, ասում է, դե ես չէ, որ պետքա որոշեմ այս թերի ընթացակարգի դեպքում ինչպես պիտի շարունակենք, չգիտեմ ինչ անել, վերջ կանգնեց։ Համապատասխանաբար շատ արագ պետք է թերի կարգավորումները վերացվեն եւ լինի այնքան հստակ պարզ խաղի միջավայր, որ արտահանող բիզնեսը, խոշոր ներդրողը, որ որոշել է իր ծրագիրը զարգացնել Հայաստանում, այդ կարգավորումների դաշտում որևէ խոչընդոտի չհանդիպի։ Դա իրեն խանգարող չլինի։ Փոքր բիզնեսը մեր տնտեսության հիմնական մասն է, էլի վիճակագրության թվերով եթե դիտենք, ապա գրանցված 60,000 սուբյեկտներից մոտ 100-ը խոշոր են, 500-ը միջին, մնացած բոլորը կամ միկրո, կամ փոքր։ Եվ պետությունը պետք է այստեղ զարգացնի այն մեխանիզմները, որոնք կրճատում են փոքր բիզնեսի արտահանման հետ կապված ծախսերը, լոգիստիկ այնպիսի միջավայր ստեղծի, որը կնպաստի, որ փոքր արտադրողները կարողանան դրսևորվել դրսի շուկաներում, կարողանան հաղթահարել այդ ճանապարհային, ընթացակարգային դժվարությունները, որոնք որ ուղեկցվում են ցանկացած բիզնեսի հետ արտաքին շուկաներում հայտնվելու եւ այնտեղ ամրանալու առնչությամբ, ցուցահանդեսներ, որոշ դեպքերում հարկային ժամանակավոր արտոնություններ, որոնք ավելացված արժեքի հարկին են վերաբերում, այսինքն գործիքակազմ, որ հավանական է ներկաներից շատերին հայտնի են, բայց դրանք պետք է շարունակեն լրացվել, դարձվել ավելի արդյունավետ, որովհետև պետք է աջակցող յուրաքանչյուր միջոցառում լինի պայմանական եւ նպատակային։
Եթե այդ պայմանականությունը եւ նպատակայնությունը մոտիվացնում է, որ բիզնեսը մտածի իր զարգացման մասին, անցնի տեխնոլոգիական նոր հարթություն, ապա մենք կգնանք դեպի մրցունակ արտահանման զարգացում։ Եվ դա է մեր նպատակը եւ մեր անելիքները։ Ես հենց այդպես եմ ուզում ավարտել իմ խոսքը։ Ես չեմ ուզում թվարկել առաջին կետից մինչև վերջին կետը, որովհետեւ դա բաց էջ է։ Դա բաց ցուցակ է, որտեղ հավանական է թերությունները դեռևս շատ են, անելիքները շատ են, բայց ցանկացած բան, որ արվում է եւ պետք է արվի, պետք է բավարարի այդ հիմնական հարցերի պատասխաններին, օգնի, որ Հայաստանում գործող բիզնեսը լինի ավելի քիչ ծախսատար, համապատասխանաբար որակյալ լինելու դեպքում մրցունակ։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Կարծում եմ հենց այստեղ պետք է առաջ գա ներդրումների ներգրավման խնդիրը, ներդրումների ներգրավման հարցը, որովհետև բիզնեսի զարգացումը հենց ըստ էության ներդրումների ընդլայնումն է, թե արտաքին, թե ներքին աղբյուրների շնորհիվ։ Եվ հենց այստեղ, պարոն Գևորգյան, կուզենայի խոսքը տրամադրել ձեզ ներդրումների մասով, արդյոք Հայաստանը ունենալով փակ սահմաններ, ունենալով ոչ այդքան զարգացած ենթակառուցվածքներ, ունենալով լոգիստիկ խնդիրներ, ունի նման բազա ներդրումներ դրսից ներգրավելու եւ որոնք են խոչընդոտները ներքին ներդրումները խթանելու համար եւ ինչ է պատրաստվում անել այս ուղղությամբ, քանի որ դուք հենց կառավարողի ներկայացուցիչ եք ըստ էության։ Շնորհակալություն, թույլ տվեք առիթ օգտագործելով շնորհավորել այս ակումբի գործունեությունը սկսելու արդիվ եւ հաջողություններ մաղթել եւ շնորհակալություն հրավերի համար, շարունակելով նախարարի միտքը, նայեք, առաջին հերթին, որ մեզ մոտ առաջ է գալիս ներդրումների հետ կապված, դա լոգիստիկ ծախսեր, ասենք ճանապարհածախսը միավոր ապրանքի մեջ, եթե շատ բարձրացնենք, ինչա պետք, որպեսզի այդ արժեքը նվազի, կամ մեզ պետք է էժան տրանսպորտ, որը Հայաստանից ապրանքը կտեղափոխի ինչ-որ մի B կետ, դա առաջին լուծումն է, երկրորդ լուծումն է, որ այդ ապրանքը այնքան թանկ լինի, այնքան բարձրարժեք ապրանք լինի, այնքան պահանջված ապրանք լինի, որ այդ միավոր ապրանքի մեջ տրանսպորտային ծախսը լինի փոքր, այսինքն մեզ չհետաքրքրի տրանսպորտային ծախսը, մենք այնքան որակյալ լավ, ասենք գիտելիք հենք կամ բարձր տեխնոլոգիական ապրանքներ պիտի արտադրենք, որ տրանսպորտային ծախսը լինի այդ ապրանքի մեջ չնչին, ուղղակի աննկատ, այսինքն եթե մենք որոշենք, չգիտեմ, այնպիսի ապրանք արտադրենք, որի մի կիլոգրամ արժի $5 ու այդ մի կիլոգրամը անընդհատ 50 ցենտ լինի ու հաշվենք, որ տանում ենք 1000 կիլոմետր այն կողմու այդ ապրանքը 4 անգամ թանկանում է մենակ ճանապարհի պատճառով, չարժի այդ ապրանքը այդպես արտադրել, նույն ապրանքի մեկ այլ տարբերակ պիտի արտադրել, որ արժի ոչ թե 50 ցենտ, այլ $5 միջազգային շուկա։ Սա եթե պարզ ասենք լուծումը որևէ ապրանքի, այդ իմաստով լոգիստիկ ծախսերի բարձր լինելը, օրինակ տեղեկատվական տեխնոլոգիաների վրա որևէ ազդեցություն չի ունենում։ Այնպես որ ներդրումները կարելի է կռահել, թե ինչ, թե որ ուղղություններով են գալու Հայաստան կամ որ ուղղություններով մենք ակնկալում ենք, որ կգան, հենց խոսքը հենց բարձրարժեք ապրանքների եւ գուցե ծառայությունների, եթե այդպես ձևակերպենք, դրա մեջ է։ Հիմա որպեսզի հասկանանք ներդրումների հետ կապված խնդիրը, օրինակ նայեք, որևէ քայլ չանելով, կառավարությունը ոչ մի քայլ չէր արել, այսպես ձևակերպված որևէ ծրագիր չէր մշակել, դեռ չէր խթանող որևէ
կարգավորում դեռ չէր մցրել անցած տարի, բայց կարող ենք արձանագրել, որ նույնիսկ անցած տարի այդ ինչպես վարչապետն է անդադ նշում, որ Հայաստանում տեղի ունեցել վարչապետի 5 ընտրություն, համապետական ընտրություն, քաղաքապետի, Երևանի ավականու ընտրություն, ըստ էության, եթե արտաքինից նայենք, բավական դասական, այսպես իմաստով ցնցումային, այսպես ասած տարի էր, բայց ինձ չի թվում, որ որևէ մեկը կարող է ասել, որ Հայաստանից կապիտալի արտահոսք եղավ, ինչ-որ մեծ, ինչ-որ մի պահերի, ինչ-որ այդպես միտումներ նկատվեցին, բայց շատ արագ մարեցին եւ նույնիսկ երրորդ եռամսյակում այն ամենա այսպես ասած խառը ժամանակահատվածում նույնիսկ նկատվեց Հայաստանում ուղղակի օտարերկրյա ներդրումների աճ մոտ 50%-ով դա նշանակում է, որ ընդամենը այն ինչ որ արվել է մինչև հիմա եթե բաժանենք քայլեր երկու մասի անհրաժեշտ եւ բավարար անցած տարվա ընթացքում արվել են ընդամենը անհրաժեշտ քայլեր, հա, ինչպես նախարարը արդեն մատնանշեց, դա համակարգային կոռուպցիայի վերացումներ կամ լավ կատեգորիկ այսպես չնշենք համակարգային կոռուպցիայի էական շեշտակի նվազումը շուկայի ազատականացումը այսօր ոչ մի նախկին օլիգարխ, օլիգարխների բանը, այսպես ասած, ոնց ձևակերպեմ, խավը, հա, այսպես որպես խավ ինքը այսօր գոնե այս պահին Հայաստանում այլևս չկա։ Այն իմաստով, որ օլիգարխները այն մարդիկ են, այն խոշոր կապիտալի սեփականատերերն են, որոնք կարողանում են ազդեցություն գործել կառավարության վրա։ Այսօր որևէ մեկը չի կարող կա խոշոր կապիտալ կա, իհարկե, կա Հայաստան, բայց նա որևէ ազդեցություն կամ հովանավորչություն կառավարության կողմից բնականաբար չունի։ Իհարկե ունեն խոշոր կապիտալը այսօր ունի բնական առավելություն այլոց նկատմամբ, բայց դա որևէ կերպ այս պահին գոնե սահմանափակելու տարբերակ առայժմ չկա, բայց ընթացքում կարծում եմ դա կլինի, հա, ինչ խնդիրներ կան իմ տեսանկյունից, հա, ներդրումների հետ կապված, նախ կուզեի խոսել մի քանի տեխնիկական հարցերի մասին, որոնք այսօր կառավարության օրակարգում են ու դրանք որոշակի լուծումներ կստանան առաջիկայում հուսով եմ, դա ասենք, եթե շատ պատկերավոր ասենք, մեկ պատուհանի բացակայությունն է առայժմ, այսինքն ներդրողը, որ գալիս է շատ այսպես սխեմատիկ էլի, եթե նկարագրենք, ներդրողը մտավ Հայաստան ու չգիտի ուր գնա, այդ օղակը, որպես այդպիսին ձևակերպված չկա, նա առաջինը երևի գնում է էկոնոմիկայի նախարարություն կամ փոխվարչապետներից որևէ մեկի հետ է ուզում հանդիպի հենց վարչապետի հետ, այսինքն այդտեղ ստրուկտուրիզացման հարց կա, հա, բոլորը ինչ-որ ձգտում են ամենավերին օղակի հետ մի անգամից պայմանավորվեն, ինչ-որ փաստաթուղթ ստորագրեն ու գնան, իսկ ինքը ներդրումը մի քիչ այլ այսպես հասկացողություն է, այդտեղ որոշակի խնդիրներ են ծագում, բայց ժամանակի ընթացքում դա ընդհանրապես տեխնիկական խնդիր է, այդ տեխնիկական խնդիրը բավականին հեշտ է լուծվում։ Կամ մի այլ խնդիր, որ մենք անձամբ իմ ճանաչած ներդրողները հանդիպել են, դա չօգտագործվող արտադրական տարածքների կամ գյուղատնտեսական հողերի խնդիրն է։ Նախկինում
բոլորին երևի ոչ մեկի համար գաղտնիք չի լինի, ասենք շատ չնչին գումարով կարելի էր Հայաստանում մի քանի 100 կամ 1000 հեկտար ինչ-որ հող սեփականաշնորհել տարբեր մեխանիզմներով, վերցնել վարձակալության 99 տարով, հետո չգիտեմ ինչ անել, ինչ-որ բաներով գնալու, հետո բարձրում դառնում էր ինչ-որ մեկի սեփականությունը։ Նույնը արտադրական նշանակության շինությունները։ Այսօր Հայաստանում չգիտեմ հազարավոր են կամ նույնիսկ տասնյակ հազարավոր են նման շենքերը, կներեք։ Այդ պատկերավոր ասենք, հա, ինչ որ մի հատ կառույց է, որը գտնվում է ինչ որ նույնիսկ Երևանից շատ հեռու, այդ շենքում արդեն պատերի մեջով ծառեր են աճում, այդ շենքը չի օգտագործվել ըստ նշանակության մի 25 տարի երևի, չգիտեմ, լուսամուտները չկան, առաստաղի կեսը չկա, կտուրը չկա եւ այլն, ու այսօր ներդրողը գալիս է, ասում է, ինձ այս պարամետրերի շենք է պետք, հա, ուզում եմ այդտեղ ինչ-որ մի հատ այս արտադրությունը դնեմ, ու գնում են մի քանի տենց շենք նայելու, տեսնում են հավանում ապան, ով է սեփականատերը, շատ դժվարությամբ նույնիսկ դեպքեր են լինում, որ սեփականատիրոջը գտնում են, հետո որ գտնում են սեփականատիրոջը դեպքեր ա եղել, կոնկրետ բան եմ ասում, որ այդ սեփականատերը չի հիշել, թե այդ շենքը իրանն է, թե չէ, վստահաբար չի հիշել, դա շատ վաղուց է առել, շատ էժան գնով է առել, դրանով չի հետաքրքրվել երբեք, ու տենց ինչ-որ կորած, մոլորած բան։ Ու ասում են, դե ասենք վաճառեք, գնենք, ու այնպիսի մի գին է ասում, որ ուղղակի կարելի է փշաքաղվել, հա, շուկայական արժեքից մի 4 անգամ թանկ, ասենք, շենքը արժի 2 միլիոն, մի քիչ ասում ես, այս ինչ գին ես ասում, ասում է, լավ, 1 միլիոն, այսինքն այդ կոնկրետ դեպքեր եմ ես ասում, չէ, իրականություն չի, ես կոնկրետ կասեմ, լոռու մարզում ա եղել այդ դեպքը, Պարոն Գևորգյան, իսկ եթե մի քիչ ավելի ընդհանրական ոչ մասնավոր օրինակների կարանք ասել, որ կա դեֆիցիտ վստահության ներկա իրավիճակի նկատմամբ, այսինքն ներդրողները սպասում են, տեսնեն ինչպես է կարգավորվելու, ինչ որ նման սպասումներ կան, թե չէ։ Նայեք, եթե խնդիրը համեմատաբար փոքր ներդրումների մասին, այդ փոքր ներդրումներն այսօր կան։ Ինչքան մեծ է ներդրումը, այնքան դրա եփվելու, հա, այսպես հասունանալու համար ավելի մեծ ժամանակ է պահանջվում։ Մենք հաշվարկներ են, անընդհատ հաշվարկներ են։ Ներդրողը պիտի անընդհատ հաշվարկներ ունենա, վերջնական ինչ-որ մի կոնկրետ բանի հասնի, որպեսզի սկսի ներդրումներ, իսկ երբ որ փոքր են, դրա համար մի քիչ ավելի քիչ ժամանակ է պետք գալիս։ Այնպես որ այստեղ ես օրինակ ինչ-որ հատուկ մտավախություններ չունեմ, որ ներդրողները չեն գալու են, միանշանակ գալու են, որովհետև անձամբ եմ տեղյակ մի քանի խոշոր ծրագրերից, որ ծրագրերը հաջողությամբ առաջ են գնում, ուղղակի էլի ասում եմ, որ նախապատրաստական փուլ է պահանջում, որքան խոշոր է ներդրումը, այդքան ավելի երկար ժամանակ է պահանջում։ Իսկ այդ տեխնիկական խնդիրները, այդ ասում եմ, այն ինչին, որ հանդիպում այսօր ներդրողը Հայաստանում որպես պրոբլեմ։ Ես, հետո մի հատ շատ հետաքրքիր մի միտում կար Հայաստանում մի քանի հեղափոխությունից անմիջապես հետո Հայաստանում եղավ ներդրումային ծրագրերի, այսպես ճակերտավոր ասենք, առաջարկների, չգիտեմ, 9-րդ ալիքը, ցունամի, ահռելի մի բան, ու այդտեղ այնպիսի ծրագրեր անձամբ ինձ է ծանոթ հավերժական շարժիչներից սկսած մինչև գրավիտացիոն ուժը առանց էներգիա ծախսելու հաղթահարող հրթիռներից, չգիտեմ, այդպես մինչև մարդու
տելեպատիկ ուժը օգտագործելով անձրևների տեղումների քանակը ավելացնելու այսպիսի առաջարկներ անձամբ ես 2-3 հատ լսել եմ ու խնդիր կա այդտեղ այդ ցունամիի մեջից ֆիլտրել արդյունավետ եւ նորմալ ծրագրերը հիմա արդեն բավական ֆիլտրվել են ավելի խելամիտ ու նորմալ առաջարկներ կան Եթե այստեղ իսկական պահն է այսպես ասած հնարավորությունների բլոկը սահմանափակել եւ արդեն խնդիրների եւ մարտահրավերներին անցնել կուզենայի պարոն Մանասարյանը մասնագիտական տեսանկյունից գնահատել եւ ներկայացնել արդյոք կան ինչ-որ խնդիրներ, ինչ-որ մարտահրավերներ, որոնք գուցե դեռևս չեն նկատել կառավարող որոշում կայացնող շրջանակները։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես եւս 3 ներկա եւ ուզում եմ այսօր արդեն գործող կենտրոնին հղել իմ շնորհավորանքները, ուզում եմ որ երկար կյանք ունենա կենտրոնը եւ օգտակար։ Ես ուզում եմ սկսել նրանից, որ նախապես ուզում եմ զգուշացնել, որ ունեմ 2 լուրջ թերություն։ Առաջինը նա է, որ վերջի 30 տարին չեմ ունեցել ղեկավար։ Նույնը ցանկանում եմ յուրաքանչյուրից, անկախություն այսինքն։ Եվ երկրորդ կարևոր թերությունը նա է, որ չունեմ թշնամի կամ հակառակորդ։ Որն էլ ինձ թույլ է տալիս անկաշկանդ խոսել, հենց ի սկզբանե ինձ շատ դուր եկավ հարցի երանգը, կան արդյոք խոչընդոտներ, մարտահրավերներ։ Ես իհարկե կարող եմ ելույթս շատ կարճ, այսպես սահմանափակեմ, ասելով իհարկե չկան։ Եվ կարող եմ նույնիսկ հիմնավորել, որ չկան, որովհետև կա արդեն փաստաթուղթ, դա Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրն է, որտեղ չկան այդպիսի մարտահրավերներ, այնտեղ կան ամենայն հարգանքով իհարկե, կան ինչ անել գործողություններ եւ շատ մտերմաբար փորձեցի իհարկե հորդորել, որ հաշվի առնվեն ոչ միայն խնդիրներ եւ մարտահրավերներ, որովհետեւ իմ համեստ գիտելիքները թույլ են տալիս ակնկալել, որ պետք է դրվի խնդիր, չէ՞, հետո ինչ անել այդ խնդրին մոտենալու, լուծմանը մոտենալու համար։ Ցավոք սրտի դա չկա։ Ես ամեն ինչին ըմբռնումով եմ մոտենում եւ դրանից բնավ չեմ նեղվում, ընդհակառակը։ Ուզում եմ այստեղ եւս կրկնել, այս լսարանի մոտ երբեք չեմ նեղվելու ոչ կառավարությունից, ոչ երկրից, ոչ սխալ խոսքից, իմ երկիրն է, իմ կառավարությունն է, իմ սխալներն են, դրա համար ես էլ պարտավոր եմ ինձնից կախվածը տալ։ Եվ այս պրելյուդից հետո միանգամից անցնեմ հետևյալին։ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես եւ ցանկացած երկիր, չի կարող հավակնել լուրջ առաջընթացի, ուղղեք ինձ, եթե ես սխալ եմ, սիրելի գոլեգաներ, եթե չգնահատի եւ չպայքարի սպառնալիքների դեմ։ Ինչու ծրագիր են մատնանշեցի, որտեղ այդ ծրագիրը կարդալով այն տպավորությունն է ստեղծվում, որ մենք չունենք այդպիսի սպառնալիքներ։ Այսինքն տնտեսական անվտանգությունը ապահովված է մեր երկրում։ Երանելի պատկեր կլիներ։ Ուզում հիշեցնել, չեմ ուզում այդպես ընդհանուր տեսական ներկայացնել, բայց կարևորագույն, լրջագույն խնդիրներից սկսեմ, ժողովրդագրական սպառնալիքը, որ այսօր մեզ հեռու է պահում այն իսկապես ազնիվ նպատակների իրագործումից, ինչի մասին խոսեցին եւ պարոն Գևորգյանը եւ պարոն Խաչատրյանը եւ վստահ եմ դեռ նման ելույթներ կունենանք։ Մենք գրում ենք ծրագիր եւ պատկերացրեք, որ նույնիսկ այդ թերությունները չկան ծրագրի մեջ, ունենք իդեալական ծրագիր։ Ով է իրականացնելու այդ ծրագիրը։ Գիտենք, մարդկային ռեսուրսները հաշվառել ենք ըստ ոլորտների, ըստ գերակայությունների։ Մոտավոր պատկերացումներ անգամ այսօր ցավոք սրտի չկա։ Մարդկային ռեսուրսներ, հանքահունքային բնական ռեսուրսներ, ինչի մասին
բարեբախտաբար ներկայիս նախարար շատ ազնիվ գտնվեց եւ իմ հարցին թե մենք ունենք փորձագետներ, որոնք կարող են արտերկրի փորձագետի հետ վիճարկել մեր հանքերի գնահատականը, մարդ ազնվորեն ասեց, որ չունենք պետական համակարգ գոնե։ Իհարկե ունենք, որոնք մատուցող են աշխատում կամ վարորդ եւ այլն, բայց պետական համակարգում ցավոք սրտի չունենք։ Ուստի եւ չունենք գնահատական։ Եվ վերջում են բերում ֆինանսական ռեսուրսները, միտումնավոր, որտեղ ֆինանսները ինձ համար գոնե առաջնահերթություն չեն, ֆինանսները կհոսեն այնտեղ, այն ծրագրերը սպասարկելու, ինչպես պարոն Գևորգյանն ասաց, այդ ցունամի միջից ֆիլտրելով, որոնք առավել խելամիտ կլինեն, առավել իրատեսական կլինեն, լրջմիտ կլինեն եւ հաշվի կառնեն եւ դրա կարեւորությունը ծրագրի եւ մեր առանձնահատկությունները։ Ժողովրդագրական անվտանգությունը, սիրելիներս, հուշում է, որ մենք այսօր այլևս իրավունք չունենք այդ շռայլությունը շարունակել, երիտասարդների մասով գոնե, թույլ չպետք է տանք, որ ուղղակի պատրաստենք մասնագետներ եւ դոնորի պես նվիրենք արտերկրին։ Ես շատ հստակ եմ ուզում այս լսարանի առջև ասել, մենք 18 տարեկան եւ բարձր, այսինքն զորակոչ այն տարիք եւ բարձր, արդեն լրջագույն խնդիր ենք ունենալու առաջիկա 2-3 տարիներին։ Իսկ սա նշանակում է, որ մենք ամեն մի երիտասարդի, տղա թե աղջիկ, պետք է հաշվառենք, մենք հասել ենք այդ կրիտիկական կետին, հավատացեք։ Եվ այլևս չենք կարող, յուրեք այն պարադոքսը, երբ գիտության կրթության նախարարներին, վերջի 4-5 նախարարներին, երբ որ հարցնում եմ, թե պետական պատվերով կրթված մեր երիտասարդներից քանիստ են գործազուրկ դառնում, նույնիսկ չեն հաշվառել, անհոգ են, չգիտենք, պետք է մենք հաշվառենք, թե չէ։ Ես իմ կարծիքն ու համոզմունքը ասեմ, պարտավոր ենք։ Եվ միգրացիոն քաղաքականությունը ժամանակակից դինամիկ զարգացող աշխարհում այնպիսին է, այնպիսի խելամիտ ձևով է վարվում, եւ մենք մենակ չենք այս աշխարհում։ Մեր հարևան Վրաստանն էլ այդ վիճակում եւ այլ երկրներ, բայց մենք առավել խոցելի ենք, որտեղ գտնվում ենք չավարտված պատերազմի պայմաններում։ Սա պետք է հիշենք։ Լիբերալ, նեոլիբերալ մոդելները շատ լավն են ցանկացած երկրի համար, բայց մեզ համար դարձնում են դա խոցելի։ Եթե պետք լինի, կարող են մանրամասնել եւ կառավարման ամբողջ համակարգը պատերազմի պայմաններում գործող տնտեսության պետք է որակապես եւ իր իմաստով տարբեր լինի։ Ժողովրդագրական սպառնալիքները մի ամբողջ բլոկ են, ես սրան չեմ ուզում անդրադառնալ եւ չեմ հավակնում, որ այսպեսի կարճ հանդիպման ժամանակ կարելի է դրա մասին սպառիչ խոսել։ Ունենք մենք արդյոք բարենային անվտանգության խնդիր։ Կա արդյոք կախվածություն արտերկրից։ Հնարավորություն կա ինքնաբավություն որոշ ապրանքատեսակների գծով, 10 ապրանքատեսակներից։ Հաշվառել ենք մենք դա։ Գնաճի մասով, ինչի մասին նորից վերսկսել են խոսակցությունները այս օրերին։ Գոնե ներքին շրջանառության համար, պարոն Խաչատրյան, ես անկեղծ ասած մտերմաբար եւ շատ կուզենայի ձեզ խնդրել ու հորդորել, որ գոնե ներքին շրջանառության համար այն ինչ որ երկնիշ թվով է գնում, սննդի մասին է խոսքը, բարենային ապրանքների, վերջապես դա հաշվառվեր։ Հասկանում եմ, որ միայն ձեր գործառույթը չի դա, բայց ազգային վիճակագրական ծառայությունը ձեզ հետ միասին, կենտրոնական բանկի հետ միասին, ֆինանսների նախարարության հետ միասին, գոնե սա պետքա թիրախավորի, որպեսզի սոցիալական այնպիսի պատկեր ունեցող երկրում, ինչպիսին Հայաստանն է, մենք կարողանանք թույլ չտալ գնողունակության այդ ցածր մակարդակի պայմաններում լարվածություն։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ գնաճը շատերին հայտնի չի հանրությանը, մասնագետները կարող են իմանալ, որ մոտ 500 ապրանքատեսակների միջինացված գներն են։ Մարդիկ դեռ միամտաբար կարծում են, որ ինֆլյացիան ու գնաճը, այսինքն այն ինչ որ նախկինում ավանդաբար եղել է, առանց իմանալու կանի ապրանքներ, այդ նույն բանն է։ Չէ, բայց գոնե նորից եմ կրկնում, առաջի անհրաժեշտության գծով, ապրանքների գծով մենք պարտավոր ենք սա անել։ Ես ուզում եմ ասել, որ մարտահրավերները շատ են։ Խնդիրները շատ են, բայց կան նաև շատ են նաև լուծումները։ Բարեբախտաբար մենք ունենք լուրջ փորձագետներ յուրաքանչյուր, գրեթե յուրաքանչյուր ոլորտում, որոնք պատրաստ են օգնել եւ Օրբելի կենտրոնին, եւ կառավարությանը,
որովհետև դրանով մենք ինքներս մեզ ենք օգնում։ Եվ կարևոր է, որ դա դարձնում է գիտելիքը պահանջարկված, ոչ թե ինքնանպատակ։ Մենք քիչ առաջ զրուցում ենք, որի հետ եւ ես խոստովանեցի, որ տարիներ շարունակ օրինակ տնտեսագիտության մեջ գաղտնիք չի, առաստաղից վերցված թեմաներով ատենախոսություններ են պաշտպանում։ Ինչքան լավ կլինի, որ մի փուշ անեն մատից կառավարության եւ մեր պետության նպատակային թիրախավորված լինեն վերջապես այդ թեմաները եւ մենք բոլորս կարողանանք գոնե մեկ հարց կարգավորել գիտական ներուժով։ Ամփոփելով ուզում եմ ասել, որ իմ պատկերացմամբ զարգացումը դա առնվազն 3 հենասյուն ունի։ Տնտեսական անվտանգությունն է, առանց որի մենք չենք կարող զարգացման հավակնել։ Մեզ անընդհատ այդ ծանրակարերը պետք է հետ քաշեն։ Մրցունակությունը, ինչի մասին է խոսվեց, եւ ուրախ եմ, որ դրան մեծ ուշադրություն է դարձվում, եւ տնտեսական դիվանագիտությունը, որովհետեւ անգամ այն ժամանակ, երբ մենք ունենք մրցունակ ապրանքներ, մենք պատշաճ ձևով դա չենք մատուցում արտաքին աշխարհին, եւ տնտեսական դիվանագիտությունը վերջապես բառակապակցություն լինելուց պետք է դադարի եւ դառնա կիրառական լուրջ գործիք ոչ միայն արտաքին գործերի նախարարության համար, հենց երկրի տնտեսության ներսում։ Եվ մենք կարողանանք դրանով նաև դինամիկ զարգացող աշխարհում, իսկապես շատ դինամիկ զարգացող աշխարհում գտնել մեր որմնախորշը նիշան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մանասերյան։ Այս հատվածում եթե պետք է հենց ամրագրենք, որ Հայաստանը անկախությունից հետո գտնվում է փոփոխությունների վերակառուցման ամենաբուրըն փուլում եւ զարգացող, ինչպես նկատեց պարոն Մանասերյանը, զարգացող աշխարհին պետք է համահուն շարժվի, պետք է փորձի համահուն շարժվել եւ պետք է նաեւ չմոռանանք, որ հենց մեր հարևաններից Վրաստանը նման բուրըն փոփոխությունների փուլում գտնվում էր դեռևս 1.5 տասնամյակ առաջ ու մեզ համար շատ հետաքրքրական ու արդյունավետ կլինի վրացական փորձի ուսումնասիրությունը եւ այս նպատակով պարոն Գոգոլաշվիլիին խնդրեի հենց ներկայացնել որպես այդ փոփոխությունների ականատես եւ մասնակից ինչից պետք է սկսել պետք է սկսել պետական կառավարման համակարգից, պետք է սկսել օրենսդրական դաշտից, թե գուցե պետք է սկսել ակտիվ եւ խորը միջազգային ինտեգրումից։ Խնդրեմ, պարոն Գոգոլաշվիլի։ Thank you very much, Mr. Moderator. And I congratulate, of course, Orbeli Center and government of Armenia for this initiative. I think that such a big and powerful analytical center would work on identification and elaboration of solutions, identification of problems and elaboration of solutions which will make easier and more possible the progress, rapid progress in Armenia and in the development of this country. Rose Revolution, of course, was an important historical momentum in Georgia, which already 15 years passed since then. And since then, of course, we have learned lots of things, and we have gone lots of turmoils and lots of good and bad deeds and successes and failures, etc. But in general, we can say that the Rose Revolution, of course, made possible for Georgia to drastically change everything, so to move from one state, one position to another, and became a state, became a country which is not more mentioned as a failed country, failed state, or possibly failed state. I can remind that the situation in Georgia before the Rose Revolution was really very alarming. So Georgia was a country where corruption was absolutely acceptable thing. Government institutions practically didn't work properly. They could not
execute their functions, and there was very low trust in the government, in the state as such. There was total nihilism in the population. Everybody knows that criminal groups were controlling businesses, and the large part of society was involved in criminal activities, directly or indirectly. And the customs and taxation bodies were absolutely corrupted, and the tax collection rate was so low that the budget, I remember the budget of Georgia was 600 million, which is very small before the revolution, and only 300 million actually was available for spendings. The other 300 million we didn't know where they went. Still, it was so low that army, police, or different other governmental institutions financed by government, and they could not actually serve the state functions. So I think that the revolution came because of several things. Because of this, of course, the situation where Georgia found itself as a failed state. State capture was at place, and despite of some freedoms that existed in Georgia, I wouldn't say that the fundamental freedoms were restricted in Georgia. There was free press, there was freedom of speech, etc., but there was no any reaction on these freedoms. So the media could talk about everything, but government was continuing doing the same things. International community also became quite skeptical about Georgia. Still, Georgia, important geopolitically country, was under permanent supervision and assistance from side of big actors like European Union, like US, or international institutions, financial institutions, and international institutions in general. But the outcome was very poor. Finally, we saw that political parties that appeared in Georgia, oppositional political parties, they played an important role. There were several such parties, which finally, some of them united before the elections and parliamentary elections, which followed by Rose Revolution. And these parties actually were more progressive. They were supporting more progressive ideas. First was elimination of corruption. Of course, European Euro-Atlantic integration as one of the main objectives, and transformation of the country, because at this moment, I think Georgian society understood that saying that we will become members of European Union one day, or members of NATO, etc., it means nothing without transformation. That the transformation of the country, that the country becomes really European, this is the main objective, and this is main tool for becoming one day member of the European Union. And I think that these political parties that then claimed their power, and they got the power after the Rose Revolution, they were taking these strict and correct positions in regards of the transformation of the state. Now, what happened after Rose Revolution? I think that after Rose Revolution, the optimism was very high. I sometimes compare it to a revolution that happened here in Armenia, and the same level of optimism was in Georgia, like the optimism you had here in Armenia. And this was very big, of course, the weapon in hands of the then government, elected by overwhelmingly by 90% or even more. The same in Armenia, we know that the government, the ruling party is elected with a very, very big majority, having constitutional majority. And of course, this was very strong weapon, and it allowed to do very quick and very drastic reforms in Georgia.
what the reforms were done, which reforms were most necessary to do. Of course, this was the reforms which are directed to have resources and means. First of all, government can do nothing without means, without money, without financial possibilities, and of course reform of customs and reform of state taxation bodies, especially the tax collection bodies, was most important thing at that moment. Second thing was, of course, the corruption, big monopolistic groups which were capturing practically the market in the country, and to take out from these groups this monopolistic control. And of course, criminal elements in the police, in all governmental institutions, and in the society as such. So they should have been stopped, and they should have been taken out the possibilities to act in a criminal way. This was also immediately started by then government. Many other reforms, of course, it was the modernization of state infrastructure, especially when revolution happened in Armenia, you didn't have such problems as we had in 2003 in Georgia. In Georgia, we even didn't have electricity supplies, and we had real hunger. The people were starving, a big part of population. The pensions were 14 lari, which is unimaginable thing. It was $12 at this moment, or $10. And if they were paid, they were not paid for months, for 4 months, 5 months. Salaries in state institutions were not paid. So the majority of people working in state institutions, they also had their own businesses. So businesses run somewhere. If you didn't have business, you could not work somewhere in the state institution because you could not feed your family. And of course the bribing was the case, and different other these corruptive practices. I don't say anything about nepotism and favoritism, different other things. So society was fully corrupted and working improperly. So, of course, these reforms which were done, the people, they of course, they understood that this cannot lead to elsewhere. Even those who were feeling well at this moment, had business or money or etc. Some relatives in foreign states and selling them money and supporting them financially. Practically everybody were understanding that this cannot continue because the state will fail finally, and everybody will suffer because of this. So I think that support for revolution was really high, and these have given possibilities to the government. How government mobilized the money to do further reforms? Because, for example, reforming police, which was necessary, all patrol police or any kind of police was corrupted fully. This was automatically supposing that citizens were not safe. Because corrupted police is not only problem that they get bribes, but they don't function as properly. So citizen is not safe, and this sense of unsafety gives criminal elements the possibility to rule the country, because they say, I will provide you with safety if you cooperate with me. So people cooperating with criminal gangs instead of counting on the police. So imagine the rate of problem. Of course it was necessary to do the police reform first of all, but even reforms in police or in courts or any reform, for example, in the system of energy supply system, infrastructural development like roads which were in very bad conditions. In order to invest attract investments, of course, you needed to reshape the country to make it more attractive for
for the eye, first of all. So it means that you needed to reshuffle the buildings, to put the cities in a normal shape, and this should look like a country. When investor comes, it looks how are the roads, if there is order in the cities, in the country, and so on. So the so-called appearance or the elements which are visibility are also important. So all this should have been done. So there were several sources which the government used, and first of all, this was of course this immediate reform of the tax collection bodies and very strict discipline there. So it increased the budget, of course, budget revenues. The other source was, of course, the so-called hidden oligarchs which existed, which had lots of money captured from the government. For example, from government programs, the money that they just steal from the people to force them to give back. And this was quite high contribution, I think, that it was done. So the third thing was, here was said that in Armenia, for example, at this moment there are lots of unused assets and non-privatized assets or lands. The total privatization took place very quickly, so practically everything, whatever was unused, and former Soviet factories and different buildings, warehouses, stocks, etc. Everything was sold, and also this gave quite high income to the government budget. Different other sources. I don't exclude, of course, international assistance. International assistance increased, importantly increased, because these actors, they believed in the goodwill of the existing government. I think that in Armenia you also had this momentum, very strong momentum, when international community believes in the goodwill of the government, that this can be used effectively. So this was used effectively, of course, the international assistance, and this was a big investments in roads, as I said, in energy infrastructure. Some loans were conditional, but still they were quite important and quite doable, these conditions that were given to Georgia for this. Finally, the money was somehow mobilized in order to do reform in police. Practically 70-80% of policemen that were fired. And I remember very well that before, during the Shevardnadze's time, they were also talks about that police is corrupted and it's needed to clean up, etc. But there were also other, and some people, even from Saakashvili's party, that time, they were talking to, no, it's difficult these people from police to push to the street, because these are people which know how to fight, they know they have weapons, they have connections, so putting them to the street, it means that immediately getting very dangerous opposition and etc. But finally they've been done like this, and from other structures, from customs, from state security services or border guards, etc., all whom been corrupted practically were cleansed. And new people were hired, the salaries were salaries grown importantly, that they could have had at least decent conditions, approximately decent, I would say decent conditions. They still cannot be in post-Soviet space to my view, but the conditions when they could feed their families and they could have less so-called less motivation for staying corrupted. I was myself surprised, of course. I went to work to the government, to the Ministry of Foreign Affairs in 1991. We were not still independent officially, but we declared independence.
And since then, I was following these reforms, the transformation of the state very carefully, and I thought around 2000 that this corruption and this way of life, the way of life of thieves and the criminal society, and like Cosa Nostra in Italian films, etc., I was thinking that this is became a Georgian way of life, and this is not possible even to change. And I was very much surprised, but happy, of course, when I saw that it changed like this, because 15 years passed, and this is good test, that after 15 years, bribing is a shame now in Georgia. So bribing is not normal thing, it's a shame. Criminal activity was very popular, so if you were a criminal, you were something important in the society. Now criminals, they are hiding their criminal activities. If they are, you cannot free from criminals society purely, fully, but they are hiding themselves, and many other things. And I think that these things became sustainable. That's what, of course, the government of Saakashvili and the party union did properly, and they did very good things that have changed. But of course they committed lots of mistakes, which is important to know that when you get such a power, such a possibility, and when you have ambition to change things quickly, and this to change society, to change psychology of people, etc. quickly, it seems that you commit errors. It happened with French Revolution, it happened with Russian Revolution, and we know in such forms. Any revolution finally makes these mistakes, that it's good if Armenian Revolution will not make these mistakes. Of course, it was proper that criminality and corrupted people should have been responsible before the courts, and could have been imprisoned. I'm sorry, I know that I'm too long, but I want to just mention that there were, of course, lots of violations of the rule of law from side of the government, exactly in these cases. And these cases went to little bit different direction. For example, respect for respect for ownership, which is one of important things of the democracy, was of course violated, and the criminal cases were conducted in a forced and I would say unjust way in many cases. And finally we got that in Georgia almost 300,000 of people were proceeded under these courts proceedings, and lots of them, tens of thousands, became imprisoned. But this is one thing, that they became imprisoned. Second thing is that conditions in prisons, despite of improving material conditions in prisons, the treatment of prisoners or their rights, they were of course in a very bad level and low level. Finally, this was the main reason when people uprised against Saakashvili's rule. I'm sorry, just 1 minute, because I would like to say that there were other mistakes too done, of course, by Saakashvili by United Nations movement before they lost the power. But this respect for this ownership and human rights violations, and finally I can tell that criminal cases or administrative cases against businesses or against owners of businesses, 97% was won during this rule, was won by the state. So it can't happen that in the situation of justice, only 3% owners can
could claim the right and get a positive sentence from the courts. So it seems that the state machine was working against citizens, against owners, and then of course degradation came, arrogancy, the different other features appeared when the so big power was concentrated in one hands, or not only in one hands, but in the hands of ruling party. Of course, many things were done not improperly. So I'm sorry, this is very long story, of course, but this is, I think, very important story. I just say finally that not some, but important sustainability of reforms in Georgia exists. Now we criticize this government because of lots of things, which is difficult now to say what and how, but we can see that in general Georgia is developing in a correct way at this moment. We have challenges, of course, but still the situation is that Georgia is developing in a correct way. And finally, what is the main driver of this development? I think that main thing, what we achieved, this was the final submission of the country to this European and Euro-Atlantic integration process. And this process now rules the country development itself. Imagine if any government in Georgia became undemocratic or became not loyal to the ideas of citizens' well-being, etc. So as far as we are deeply now involved with association agreement, with visa liberalization regime and other things, security cooperation, other type of cooperation, we are involved and bounded with European Union and with this European integration processes. It pushes country anyway, and monitoring which we get now from inside, we have quite good civil society now developed, media is quite strong, and in the same time outside monitoring is very strong. So we will not get financial assistance, we will not get big support, so no government in Georgia, no parliamentarian can disrespect the opinion of the European Parliament, for example, or European Commission or any European or US government, State Department, etc. And I think that this is a very strong anchor which for the moment, I feel that this is a quite makes sustainable Georgian reforms. Thank you very much. I could not talk a lot about Armenian cases or evaluate because you know much better all these things. I just wanted to share my experience about Georgia's development. Thank you. Շնորհակալություն շատ պարոն Գոգոլաշվիլի, իրականում շատ հետաքրքիր էր եւ ինձ համար հատկապես ոգևորիչ, որովհետեւ կարծում եմ ձեր ներկայացվածը եւ մեր արդի ինչ որ տեսնում ենք, որոշ չափով համընկնում են եւ կարող ենք ասել, որ Հայաստանը ինչ որ առումով ճիշտ ճանապարհին է, միևնույն ժամանակ մտահոգեց, օրինակ արտաքին ֆինանսական միջոցների արտաքին ֆինանսական օգնության մասով, որովհետև Հայաստանի դեպքում չգիտես ինչի ուշանում են այդ օգնությունները մի քիչ, բայց հուսով ենք դա ժամանակի խնդիր է։ Քանի որ մենք ժամանակի սղության հարց ունենք, մեկ կամ երկու հարց, եթե հարցեր կան, հարցեր չկան։ Կան։ Խնդրեմ։ Վլադիմիր Դիմանյան, ռուս-հայկական համալսարան, սլավոնական համալսարան, թույլ տվեք նախ շնորհավորել Օրբելի կենտրոնի ստեղծումը իմ եւ մեր ուսանողների անունից, շնորհակալություն հայտնել բոլոր բանախոսներին շատ հետաքրքիր ելույթների համար։ Եթե թույլ տաք, ես մի հարց տամ հարգարժան պարոն նախարարին, հարցս վերաբերվում է Հայաստանի ապառների մասին, արտահանումը Հայաստանի ապառների, խոսքը գնում է ոչ մետաղական հանքերի մասին։ Մենք հսկայական պաշարներ ունենք ապառների, դա բենտոնիտն է, դիատամիտը եւ պերլիտները։ Առաջին համատեղ ձեռնարկությունը 90-ականների վերջում ստեղծվել էր Քուվեյթի հետ Պերլիտում անձամբ աշխատել եմ այդ ուղղությամբ։ Հարցս հետևյալն է, ինչ դուք
պակասիկ դիվերսիֆիկացիայի վերաբերյալ արտահանման։ Այդ ուղղությամբ ապարների մասին է խոսքը եմ կրկնում, ինչ պլաններ ունեք վերաբերյալ արտահանման հետ։ Խոսքը գնում է նաև մեր տարածաշրջանում նավթա արտահանող եւ երկրների մասին, հատկապես խոսքը գնում է եւ Իրանի մասին, մենք կարող ենք այնտեղ արտահանել եւ խոսքը գնում է նաեւ ծոցի երկրների մասին։ Մանավանդ հաշվի առնենք հետեւյալ հանգամանքը, որ Երևանում գտնվում են ծոցի որոշ երկրների դեսպանությունները, այսինքն բանակցությունները կարելի է ավելի հեշտ տանել եւ բնական է մեր պարսիկ գոլեգաները, որոնք այստեղ են։ Հույս ունեմ, որ դա այն տարապի հարցերից չէ, որը ձեր մյուս բանախոսը ասեց, կոնկրետ եւ ռեալ հարց է դա։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Երկու նյութի մասին առնվազն կարող եմ ասել, երկուսի դեպքում էլ պատկերը շատ չի տարբերվում Ամերիկների տեսանկյունից։ Նախ ճիշտ եք նշում, որ ոչ մետաղական նյութերի, հանքանյութերի արտահանումը գուցե այն ուղղությունն է, որի ուղղությամբ պետք է մեծ ջանք գործադրի նաև գիտական մեր հատվածը, որովհետև տեսեք, բենտոնիտի դեպքում գիտեմ, որ ինչ-որ մի փոքր շարժ նախորդ 1-2 տարվա ընթացքում եղավ։ Եվ դա պայմանավորված էր, էլի այնտեղ լուծում էր պահանջվում, մենք տվեցինք այդ լուծումը, բնօգտագործման վճարները բավականաչափ բարձր էին սահմանված, մենք հաշվի չէին առնում առանձնահատկությունները, որ կային այդ բնագավառում, բայց կարգավորում տրվեց իրավական եւ դա նպաստեց, որ որոշակի աշխուժություն լինի այդ հատվածում, ցավոք իրենց շուկանել դեպի մեկ ուղղություն ըստ էության գիտեք եւ այնտեղ քանի դեռ շուկայական կոնյունկտուրան բավարար է, իրենք կարող են այդ ուղղությամբ եւ արտահանել եւ զարգանալ։ Եթե մի բան պատահի այդ նավթային շուկաների հետ կապված, որոնք հիմնական օգտագործողներն են այդ նյութի, եթե ճիշտ եմ հասկացել, ապա հնարավոր է, որ այդտեղ, այսինքն մեկ շուկայից եւ մեկ գնորդից կախում կա զգալի չափով, բայց դա այսօրվա պատկերացումները, վաղվա պատկերացումները կարող են շատ տարբեր լինել եւ ես կարծում եմ, որքան գիտական միտքը օգնի, որ հասկանանք, թե այդ նյութերը ինչ բնագավառում կարող են օգտագործում գտնել, այնքան կախվածությունը մեկ ուղղությունից փոքր կլինի եւ զարգացման հեռանկարներն ավելի բարձր։ Պերդետի դեպքում մի քիչ ուրիշ է։ Գիտեք, որ մրցակիցներ կան, հունական, ասում են, մեծ մրցակիցներ կան այդտեղ, որոնք որ եվրոպական շուկաների պահանջարկի զգալի մաս ծածկում են, չնայած որակը բավականաչափ այնտեղ բարձր չի, բայց իրենց լոգիստիկ ծախսերն են ցածր։ Եվ այնպես ինչպես մենք սովորենք մտածել պերդետի արտահանման մասին, դա հեռանկար այս պայմաններում չունի, որովհետև երկաթուղային փոխադրումներ են հիմնականում, փոխադրման ծախսը բավականաչափ բարձր է արդեն, որպեսզի այդ ապրանք կարողանա մրցունակ լինի դրսի շուկաներում, համապատասխանաբար պետք է մտածել դրա օգտագործման ուրիշ եղանակների մասին։ Գիտեք, որ ներկա տեխնոլոգիաները աշխարհում արդեն տանում են մի ուղղությամբ, որտեղ այդ նյութը օգտագործվում է որպես չգիտեմ, ջերմա մեկուսիչ կամ այլ նշանակության, որոնք որ եւ չեմ գյուղատնտեսությունը շատ մեծ սպառում է արդեն ներկայացնում, հատկապես արաբական աշխարհում, որտեղ ջրի սավկավորության խնդիր կա, եւ սա գուցե ինտենսիվ գյուղատնտեսության զարգացման եղանակներից մեկն է, ինչի մասին պետք է մտածել, այսինքն այսպես եմ կարծում, այսօրվա պայմանները դեռ բավարար չեն, որ մենք այդ բնագավառում ունենանք արտահանման զգալի պոտենցիալ, բայց հաշվի առնելով, որ գիտությունը զարգանում է այն ուղղությամբ, որ ձեր կողմից նշված նյութերի նկատմամբ պահանջը փոխվում է որակապես եւ հավանական է, որ վաղվա շուկայում իր օգտագործման նշանակությունը մեծ տա նոր հնարավորություններ, դա պետք է չթերագնահատել եւ պետք է այսօրվանից աշխատանքներ տարվեն, որ դա տեղի ունենա վաղը։ Կարծում եմ դա է ուղղությունը, այսօրվա իրական պայմաններում դրա հնարավորությունները սահմանափակ են, բայց դրա պոտենցիալը վաղը կա։ Շնորհակալություն, մի հարցեր ու սահմանափակ։ Անահիմյանյան, Օրբելի կենտրոնի փորձագետ, նախ ես ևս կուզեի շնորհակալություն հայտնել հետաքրքիր ելույթների համար։ Հարցս կցանկանայի ուղղել պարոն Խաչատրյան ձեզ, բայց հետաքրքիր կլինի նաև լսել մնացած բանախոսների կարծիքները։ Հայաստանում ԱՄՆ եւ ԵՄ որոշ երկրների դեսպաններ օտարերկրյա ներդրումների մասին Հայաստանում խոսելիս
շատ հաճախ անդրադարձել են անուսարի խնդրի, ծրագրի խնդրին։ Արդյոք մշտապես նրանք մտահոգություն են հայտնել այն մասին, որ այս ձգձգվող խնդիրը չլուծվող կարող է ազդել երկրի միջազգային հեղինակության եւ օտարերկրյա ներդրումների ներգրավման խոչընդոտ հանդիսանալ։ Ըստ ձեզ 10 ամիս ձգձգվող այս խնդրի լուծումը հասցրել է իր բացասական անդրադարձություն ունենալ Հայաստանի օտարերկրյա ներդրումների ներգրավման առումով։ Շնորհակալություն։ Գիտեք, ձեր հարցը պատասխանի մի քանի շերտեր է պահանջում։ Պատճառը գիտեք, ես ձգվել է թե չի ձգվել է պես չեմ ցանկանում որակել, կա հասարակական բարձր հնչեղություն ունեցող հարցադրում, դա երկարաժամկետ առումով բնապահպանական ազդեցության ռիսկն է եւ որոշումները կայացվել են ելնելով այդ հարցի կարևորությունից, այսինքն հասարակությունը պետք է ի վերջո գիտենա արդյոք երկարաժամկետ առումով հանքավայրի շահագործումը անդառնալի վնասներ կարող է պատճառել թե չէ։ Գիտեք, այսօր էլ վարչապետը ազգային ժողովում կամ այսօր կամ երեկ հարցի առնչությամբ պարզաբանում տվեց, ասաց, որ ելնելով հարցի նշված աստիճան բարձր կարևորությունից կառավարությունը սեփական միջոցներով վարձել է աշխարհում բարձր հեղինակություն ունեցող կազմակերպությունների փորձառություն ունեցող կազմակերպություններից մեկին, վճարում է բավականաչափ մեծ գումար հավաքված հարկերից, մեր ժողովրդի վճարած հարկերից, որպեսզի այդ հարցի պատասխանը ստացվի պրոֆեսիոնալ եւ վերջնականապես։ Քիչ է մնացել, եկեք սպասենք մի քանի ամիս, երևի մի 3 ամսվա կտրվածքով կունենանք եզրակացություն, եւ այդ եզրակացությունը կասի, որ կամ չկա որևէ մտահոգվելու պատճառ եւ կազմակերպությունը կշարունակի գործել, կամ կասի, որ կան խնդիրներ, որոնք ունեն լուծման հնարավորություններ, դեպքում կառավարությունը կբանակցի կազմակերպության հետ, թե ոնց պետք է լուծվեն այդ խնդիրները, կամ կասի, որ կան այնպիսի խնդիրներ, որոնք հնարավոր չէ կարգավորել, այդ դեպքում հարցի հետագա քննարկումները ցույց կտան, թե ինչպես պետք է ընդհանրապես հանգուցալուծվի այդ մեծ կարևորություն ներկայացնող հարցը։ Հիմա ազդել է արդյոք դա միջազգային ներդրումային հանրության վրա թե ոչ, չկա ընդհանրապես որևէ բան, որ չի ազդում, ամեն ինչ է ազդում, եւ ես կարծում եմ, որ որոշ չափով այո, բայց այստեղ կարևոր է երկու հարց տարանջատել։ Առաջին հարցն է, արդյոք կառավարությունն իրավունք ուներ շարունակել անտեսել խնդիրը, եթե կար հասարակական անհանգստություն, եւ արդյոք կառավարության գործողությունները հիմա հաշվի առնելով հասարակական անհանգստությունը, հենց դրանով սահմանափակված լինելով եւ դրա պատասխանները բացահայտելով բավարար կլինեն ներդրողների համար, որպեսզի հասկացված լինի կառավարությունը։ Այսինքն այստեղ ներդրողի համար ոչ թե երևույթն է ինքը անհանգստացնող, այլ այն ընկալումը, որ ներդրողն ունի կառավարության գործողությունների նկատմամբ։ Ինձ թվում է, որքան ներդրողները ներկա կառավարության վարքագիծը գնահատելու ավելի շատ ժամանակ եւ հնարավորություն ունենան, այնքան համոզված կլինեն, որ կառավարության որոշումներում եւ քայլերում որևէ կանխակալ, որևէ սուբյեկտիվ, որևէ սահմանափակող, չերևացող հարցադրում չկա։ Այլ այստեղ կա միայն հանրային հասարակական բարձր գնահատելու եւ հարցի պատասխանը գտնելու կարեւորություն, եւ երբ որ բոլոր պարզաբանումները վերջում տրված լինեն, ես կարծում եմ, որ այն անհանգստությունները եւ այն բացասական հնարավոր ազդեցությունը, որ թվում է տպավորություն կա, որ առկա է որոշակի ներդրումների շրջանակում, կարող է շատ կարճ ժամանակում ցրվել եւ երկարաժամկետ առումով ես վստահ եմ, որ այդ երևույթը բացասական ազդեցություն չի թողնելու։ Կարճաժամկետ, այո, երկարաժամկետ ոչ մի դեպքում։ Շնորհակալություն, այլ խնդրում եմ կարճ երկու բառով ավելացնեմ, եթե խոսում ենք միջազգային հեղինակության մասին, իսկ ինչ եք կարծում, եթե ամուսարը շահագործվի եւ պարզվի, որ շատ վնասակար է, մեր հեղինակությունը դրանից կաճի, թե կնվազի, ասենք կառավարությունը թույլ տվեց առանց
լրացուցիչ փորձաքննության, առանց վերջնական փորձաքննության շահագործել ամուսարը ու հետո մի որոշ ժամանակ անց պարզվում է, որ թունավորում է մարդկանց, կենդանիներին, բնությանը Հայաստանի հեղինակությունը դրանից կաճի, թե քիչնի ձեր կարծիքով։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն։ Փորձեմ շատ կարճ դրան անդրադառնալ, տեսեք 3 տարիների ընթացքում լինելով ոչ բնապահպան շատ հասցրել եմ խորանալ այս հարցերի մեջ։ 6 միջազգային փորձագետ 2 տարի առաջ սևով սպիտակի վրա արձանագրել են, որ 4 փորձաքննություն չի արվել։ Սա արձանագրվել է լիցենզիան ստանալուց հետո։ Սա փաստ եմ արձանագրում։ 2 հեղինակավոր կազմակերպություններ, մեկը Ավստրալիայից, մեկը Կոլորադոյի նահանգից, Միացյալ Նահանգների իրենց դարձյալ բացասական գնահատականն են տվել եւ հիմա ինչպես ասվեց արդեն եւս փորձեր են արվում։ Ես ընդհանրապես ուզում ասեմ, որ այն տեսքով ինչ մենք ունենք այսօր հանքարդյունաբերությունը, թողներվի ինձ ասել, բայց դա մեր ամոթն է։ Մենք ոչ թե նախորդ դար ենք գնացել կամ 19-րդ, մենք քարե դար ենք գնացել։ Այսինքն մենք վերցնում ենք բնությունից այն ինչ որ բնությունը մեզ տվել է եւ արտանում ենք, ոչ մի նոր արժեք չենք ստեղծում, չենք ավելացնում դրա վրա։ Եթե մենք դա անենք, ինչ որ մի բան կկորցնենք եւ այն կախվածությունը, որ մենք ունեցել ենք համախառն ներքին արդյունքի մեջ, քիչ առաջ նախարարը վեր բերեց դրա մասին, արտահանման մեջ, ես չեմ կարծում, որ դա տնտեսական անվտանգության տեսանկյունից նույնպես ճիշտ է։ Մենք պետք է եւ չեմ ասում, որ չպետք է դրանով զբաղվենք, պետք է զբաղվենք, բայց մի քիչ ավելի հետեւողական վերամշակման գոնե մի փոքր արդյունք ստեղծենք, գոնե կիսաֆաբրիկատի հասցնենք եւ հերիքա մենք քաղաքականացնենք, փորձելով տպավորել սրանց կամ նրանց։ Գիտեք, երբ որ էլեկտրիկ Երևանը կայացավ, հա, բաշխիչ ցանցերի հետ կապված, ամեն ինչ կապվում է Ռուսաստանի հետ, անգամ անձնավորում են, բիբին էին ասում։ Հիմա սկսել են ամեն ինչ տանել էլի նույն դաշտը։ Իրավական դաշտում պետք է նայենք, շատ չոր։ Եվ կարծում եմ միջազգային հեղինակությունը երկրի բարձրանում է առաջին հերթին այն դեպքում, երբ կառավարությունը իսկապես հետամուտ է հանրային շահի, ինչպես պարոն Գևորգյանը ասեց, հանրային շահի պաշտպանության։ Սա մեր համար առաջնահերթ է։ Մնացածը, եթե պետք է մեզնից նեղվեն, թող նեղվեն։ Եթե մենք արդարամիտ ենք, եթե մենք որևէ մեկի շահը չենք վնասում, բայց առաջին հերթին պաշտպանում ենք մեր հանրության շահերը եւ ուզում ենք իսկապես ճշմարիտ լուծումներ սրան տանք։ Կարծում եմ, որ բացի ազատ մրցակցությունից պետք է լինի արդար մրցակցություն եւ արդար բառը ամեն ինչում պիտի դրվի։ Շնորհակալություն շատ, շնորհակալություն բոլոր բանախոսներին։ Երբ թե եզրահանգումը գլխավոր այն է, որ մեկնարկը ճիշտ է վերցված, փորձենք ամփոփել, մեկնարկը ճիշտ է վերցված եւ մնում է ընթացիկ որոշումները չկաղեն, ընթացիկ որոշումները չուշանան եւ պետք է որ ամեն ինչ լավ ստացվի։ Շնորհակալություն քննարկման համար։
բաներ լսել, լավ բաներ լսել, ապագայի մասին բաներ լսել։ Շատ ժամանակ կարող է բաներ լինեն, որոնք միգուցե չհավատանք, քանի որ ընդհանուր այս նիստը կոչվում է զարգացման տեսլականը։ Իսկ տեսլականը, ոնց գիտեք, չի լինում վաղվա օրվա մասին։ Տեսլականները լինում են 20, 50, 100 տարվա, ընդհանրապես կարելի է նույնիսկ մի քանի դարերի նայել, բայց մի բան էլ կա, որտեղ մենք պետք է գիտակցենք, ունենք երկու գլխավոր բանախոս։ Երկու գլխավոր բանախոսը, բացի պետական կարևոր պաշտոններ զբաղեցնելուց, նաև քաղաքական կուսակցության ներկայացուցիչներ են, ինչը նշանակում է քաղաքական գործիչ են, եւ պետք է գիտակցենք, որ ցանկացած քաղաքական գործիչ ունենում է իր կյանքի նաև այս էտապների ժամանակահատվածը, շատ ժամանակ դա ընտրությունից ընտրություն։ Այնպես որ եթե մեր բանախոսները բաներ ներկայացնեն, որը վերաբերում է 5 տարվա կտրվածքով, խնդրում եմ հանգիստ վերաբերվել, դա նորմալ պրոցես է։ Հայաստանը ընտրություններով մտնենք նորմալ մեր համարական գործընթացի մեջ, զարգանալու ենք դրանով, այդպես էլ կընդունենք։ Բայց եթե կլինեն գաղափարներ, որոնք կլինեն միտված ապագային, սերունդներին, 20-25 տարվա մեջ, մենք ուրախ կլինենք եւ կհասկանանք, թե ինչպիսի քայլերով կամ առնվազն ինչ ուղղության վրա ենք մենք շարժվելու, եւ ես հույսով եմ, որ կունենանք շատ բաց, արգասաբեր, անկաշկանդ քննարկում զեկույցներից հետո։ Հիմա թույլ տվեք ներկայացնեմ մեր զեկուցողներին։ Առաջի զեկուցողը Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ պարոն Տիգրան Ավինյանն է։ Պարոն Ավինյան, մամուլն է տենց հարը թե ոնց է ստացվել, բոլորս գիտենք, որ դուք տնտեսական բլոկի պատասխանատուն եք, այն մարդն եք, որը շատ ժամանակ այդ ամբողջ sense միջազգային կապերի, տնտեսության, ինվեստորների տենց ուղղության վրա եք աշխատում, այնպես որ մենք հասկանում ենք, որ շատ ժամանակ միգուցե այդ ուղղության վրա սպասումներն ու ակնկալիքները լինելու, բայց խնդրում եմ դուք ներկայացնեք ձեր պատկերացումներով ձեր տեսլականը, թե որտեղ կլինի, եկեք աուդիտորիայի սպասումները մի կողմ դնենք, ձերը լսենք։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, նախ եւ առաջ ուզում եմ շնորհավորել բոլորիս Օրբելի վերլուծական կենտրոնի բացման կապակցությամբ եւ այս թիմին մաղթում եմ արգասաբեր աշխատանք եւ այն աշխատանքը, որը նրանք նախաձեռնել են, կարծում եմ ստեղծարարության եւ նվիրումի բավարար պաշար է պահանջում եւ ես համոզված եմ, որ այդ ստեղծարարության պաշարը առկա է, նվիրումը նույնպես առկա է եւ նրանք հաջողությամբ իրականացնեն իրենց արժեվ դրված խնդիրները։ Պարոն Պողոսյան, ես երևի թե չեմ խոսի կարճաժամկետ ծրագրերի մասին, կարճաժամկետ ասելով նկատի ունեմ 5 տարին, որովհետև Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած փոփոխությունները մեզ հնարավորություն են տալիս հենց այս կետից իրապես մտածել մեր երկրի ռազմավարական տեսլականի մասին եւ մտածել երկրի զարգացման մասին առաջիկա 15, 20, 30 տարիների։ Եվ հետևապես ես կցանկանամ երևի թե տեքստը կարդալ, որը որ ես խնդրել եմ պատրաստել այս զեկույցի համար, եւ որովհետեւ չեմ ուզում որևէ կետ բաց թողնել, որովհետեւ կարևորում եմ յուրաքանչյուր կետ, որը որ ներառված է լինելու այս տեքստում։ Առաջին եւ կարևորագույն միտքը, որը ցանկանում եմ ընդգծել, այն է, որ մարդակենտրոն հանրային քաղաքականության բանաձևը մենք ամփոփում ենք մի պարզ ձևակերպման մեջ եւ մեր նախընտրական ծրագրում եւ մեր կառավարության ծրագրում խոսքը միշտ գնացել է ոչ թե տնտեսական աճի մասին, որը իր հերթին շատ կարեւոր է, այլ նաեւ հենց մարդու իրական կյանքում մարդու բարեկեցության վրա եւ նրա իրական կյանքում փոփոխությունների մասին։ Մենք կենտրոնանում ենք հենց դրա վրա եւ այս մոդելը կոչվում է ներառական տնտեսական աճի մոդել։ Հասարակական հարաբերությունների կարգավորման եւ հանրային կյանքի տարբեր բնագավառներում պետության վարած քաղաքականության հիմքը լինելու է հանրային օգուտի մաքսիմալացումը։
Սա նշանակում է, որ պետությունը մեկնաբանի հեռացել է խմբային շահերի իրացման աջակցող որոշումների պրակտիկայից։ Մենք ցանկանում ենք կոտրել այն հիփոթեզը կամ միգուցե քաղաքական ճշմարտությունը, որ կառավարությունների մտածողության հորիզոնը պարփակված է մեկ ընտրական շրջափուլի մեջ, որի մասին դուք խոսեցիք։ Եվ մեր որոշումներում առաջնորդվելու ենք երկարաժամկետ կտրվածքով երկրի զարգացման ու կայունության համար ամուր սյուներ ապահովելու մտադրությամբ։ Եվ նույնիսկ եթե այս ընթացիկ որոշումները, ոմանց համար անընդունելի լինեն, մենք պետք է հանրային դիսկուրսի միջոցով եւ քննարկումների միջոցով հասկանանք, որոնք են այն սուր անկյունները, հարթենք այդ անկյունները եւ որոշումներ կայացնելով շարժվենք առաջ, որովհետեւ առանց դժվարին որոշումների խորքային բարեփոխումները նույնպես անհնար են։ Կառավարությունն ի սկզբանե հայտարարել է, որ զարգացման չափորոշիչը մեզ համար ոչ թե համախառն ներքին արդյունքի աճն է, այլ անհատի եւ հասարակության բարեկեցությունը։ Սա բազմավեկտոր եւ խորքային գաղափար է, որը ձգվում է տնտեսական բարեկեցության, կրթական եւ առողջապահական ծառայությունների հասանելիության եւ մատչելիության, ենթակառուցվածքային հարմարավետությունից մինչեւ հասարակական, էներգետիկ եւ բնապահպանական անվտանգություն, մշակութային ինքնաբավություն եւ պարզապես սեփական կյանքից բավարարվածություն։ Սա է այն ընկալումը, որի հիման վրա կառավարությունը եւ գործող քաղաքական ուժը ձևակերպել են Հայաստանի ներառական զարգացման տեսլականները, որոնք, ինչպես ասեցի, ներառված են եղել եւ իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագրում եւ որը նաեւ իր հերթին հանդիսացել է հիմք կառավարության ծրագրի համար։ Այնուամենայնիվ հաջողության համար բացի տեսլականից եւ այն իրագործելու կամքից չափազանց կարեւոր է նաեւ մեր առջեւ ծառացած խնդիրների եւ մարտահրավերների գիտակցումը, որի համար պետք է լինենք առավելագույնս ազնիվ եւ անաչառ, որովհետեւ քաղաքականության մեջ ես նույնպես համարում եմ, որ ազնվությունն է միայն հաղթաթուղթը եւ միակ հաղթաթուղթը, որը թույլ է տալիս իրապես բարեփոխումները ոչ թե կառավարության եւ ազգային ժողովի մակարդակով օրենքներ ընդունելու մակարդակում մնալ, այլ դրանք իրապես կյանքի կոչել, որովհետեւ հասարակությունը պետք է ապրի այդ օրենքներով եւ այդ որոշումներին համապատասխան։ Մի կողմից Հայաստանը զարգացման հասնելու համար ունի բավականին սահմանափակ ռեսուրսային պաշար եւ այսինքն բնական եւ ֆինանսական եւ մարդկային։ Բայց մյուս կողմից, եթե մենք փորձենք հասկանալ, թե ինչպես օրինակ տեղի ունեցավ քաղաքական հեղափոխությունը, որը ելի բոլոր հնարավոր սահմանափակումների եւ խոչընդոտների էր բախվում, ենթադրյալ, որոնք որ ցույց են տալիս, որ դա նույնպես անհնար է, այս դեպքում նույնպես ես համոզված եմ, որ այստեղ ոչ թե մենք պետք է մտածենք խոչընդոտների եւ սահմանափակումների մասին, այլ նոր մտքեր գեներացնենք, որոնք որ մեզ թույլ կտան այս կարելի ասել շրջանակից դուրս մտածել եւ նոր լուծումներ գտնենք, որովհետեւ 21-րդ դարում ես համոզված եմ թռիչքաձև զարգացումները հնարավոր են եւ այդ հնարավորությունները մեզ նաեւ տալիս են օրեցօր զարգացող տեխնոլոգիաները։ Եվ հենց այս համոզմունքն է մեզ հուշում, որ մարդկային կապիտալն է դառնալու զարգացման կարևորագույն գործոնը, այսինքն ստեղծարարությունը դա մարդու կողմից, միայն մարդու կողմից փաստացի տրվող արդյունք է, որը լինելու է կարևորագույն գործոնը, եւ քանի դեռ մենք նավթ չենք հայտնաբերել եւ չեմ էլ կարծում, որ դա էապես բան կփոխի, մարդկային կապիտալը մեր ամենամեծ հարստությունն է, որը պետք է շարունակաբար զարգացնենք, ինչը նշանակում է, որ կրթության եւ առողջապահության ոլորտներում մենք շարունակաբար ներդրումներ պետք է իրականացնենք։ Երևի թե նաեւ պետք է խոսենք այն մասին, որ
մեր առջև ծառացած լրջագույն մարտահրավերներից մեկը մեր կրթական մակարդակի էական բարձրացումն է, եթե ուզում ենք բարձրացնել մարդկային կապիտալի որակը։ Մարդկային կապիտալի տեսակետից, այո, բնությունը եւ ժառանգությունը մեր հանդեպ շռայլ են գտնվել եւ այդուհանդերձ մենք դեռ հսկայական աշխատանք պետք է տանենք, որպեսզի այդ ժառանգությունը կարողանանք ճիշտ օգտագործել, որովհետեւ այո, նույնիսկ սովետական ժամանակներից մեզ մնացած այդ առումով գիտելիքը հմտությունները մենք հիմա խնդիրներ ունենք իրապես գործարկելու, բայց նաև բոլոր հնարավորությունները ընձեռնված են, որպեսզի մենք այդ ներուժը կարողանանք բացահայտել։ Մեզ համար գերական նպատակ է լինելու կրթության եւ գիտության զարգացումը, ինչի շնորհիվ միայն հնարավոր կլինի հասնել կայուն եւ ներառական զարգացման եւ համընդհանուր բարեկեցության։ Պետք է հասկանանք նաեւ, թե ինչ գիտելիք, հմտություններ եւ անձնային հատկանիշներ են անհրաժեշտ առաջիկա տասնամյակներում հաջողակ լինելու համար, այսինքն խոսքը չի գնում 3 տարվա, 5 տարվա, խոսքը գնում է իրապես տասնամյակների մասին, որովհետև առանց երկարաժամկետ պլանավորման եւ ռազմավարության մենք կարճաժամկետ մեր որևէ կարճաժամկետ ծրագիր հաջողությամբ չի կարող պսակվել։ Կրթության եւ գիտելիքի վրա հիմնված տնտեսության ձևավորման հրամայականը պահանջում է նաեւ թիրախավորել գիտության զարգացումը, գիտության ոլորտում տասնամյակներով կուտակված հիմնախնդիրների լուծումը, համակարգային բարեփոխումների իրականացումը եւ վերջնարդյունքում ազգային ինովացիոն համակարգի զարգացման նախադրյալների ձևավորումը։ Առհասարակ մարդու կենսագործունեության արժանապատիվ պայմանների ստեղծումը հռչակելով իբրև մեր քաղաքական առանցքային նպատակ, առաջնային է հատկապես առողջապահության նաև համակարգի կողմից տրամադրվող ծառայությունների որակը եւ հասանելիության բարելավումը։ Այսինքն, տեսեք, ասվում է տնտեսական բլոկի պատասխանատու, բայց ես խոսում եմ կրթությունից եւ առողջապահությունից, եւ ես կարծում եմ մենք բոլորս պետք է սկսենք խոսել կրթությունից եւ առողջապահությունից, եւ որ մենք մտածում ենք Հայաստանի Հանրապետությունում տնտեսական զարգացման մասին, որովհետեւ իրական ներուժը մենք համոզված ենք, որ իրապես մարդու մեջ է, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու մեջ է եւ կառավարության պատասխանատվությունն է լինելու բարձրացնել կրթության եւ առողջապահության որակը։ Երրորդ ոչ պակաս կարևոր ուղղությունը իհարկե ենթակառուցվածքների զարգացումն է։ Ենթակառուցվածքների զարգացումը ուղղակիորեն ազդում է համախառն ներքին արդյունքի վրա, ուղղակիորեն ազդում է մարդկանց բարեկեցության, կյանքի բարեկեցության վրա։ Այսինքն ենթակառուցվածքների զարգացումը կրթության եւ մարդկային կապիտալի զարգացման հետ համահունչ տնտեսական զարգացման համար կարևորագույն նախապայման է։ Ես մի քանի թիվ բերեմ։ Մենք անցյալ տարի աննախադեպ քանակի ճանապարհներ ենք վերանորոգել, հիմնանորոգել, վերականգնել։ Այս տարի նշաձող ենք սահմանել, որը պետք է ռեկորդային լինի վերջին տասնամյակի համար։ Մոտավորապես պլանավորում ենք 320 կիլոմետր ճանապարհ վերանորոգել եւ հիմնանորոգել, եւ սա այն ներդրումն է, որը մենք նույնպես համարում ենք առաջնային եւ որը ուղղակիորեն ոչ միայն ազդում է համախառն ներքին արդյունքի վրա, ինչպես նշեցի, այն ուղղակիորեն նաև ազդում է մարդկանց կյանքի որակի վրա, որովհետև եթե կոմունիկացիաները համապատասխան համայնքների միջև բավարար մակարդակի չեն, այնտեղ չի կարող բավարար մակարդակի տնտեսական ակտիվություն լինել եւ տնտեսական զարգացում։ Կենսական նշանակություն ունի, որպեսզի մեր ճանապարհային էներգետիկ եւ ջրային ենթակառուցվածքները լինեն պատշաճ որակի եւ պատշաճ մակարդակի այդ ոլորտում մենք նաեւ ֆինանսավորում ենք նախատեսում։ Ինչ վերաբերում է ոլորտային քաղաքականություններին,
ապա կարծում ենք, որ Հայաստանի զարգացման ապագան եւ միջազգային տնտեսական հարաբերություններում երկրի դիրքավորումն առաջնորդվելու է տեղեկատվական եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտի զարգացմամբ։ Ներկայումս աշխարհը քննարկում է 4-րդ արդյունաբերական հեղափոխությունը, որը ներկայանում է մի շարք բեկումնային տեխնոլոգիաներով։ Նրանք ներառում են արհեստական բանականությունը, եռաչափ տպագրությունը, բիոտեխնոլոգիաները, այսպես կոչված machine learning-ը, հայերեն չգիտեմ ոնց է, ռոբոտաշինությունը եւ այլն։ Եվ այս տեխնոլոգիաները բեկումնային են հենց նրանով, որ կտրուկ փոխում են տնտեսությունների եւ հասարակությունների կառուցվածքը եւ թույլ են տալիս փաստացի թռիչքային զարգացման իրատեսական հնարավորություններ ստեղծել։ Հենց նույն էլի պետք է վերադառնամ հեղափոխության օրերի մեր փորձառությանը, փաստացի տեխնոլոգիաները մեզ թույլ տվեցին հաղորդակցվել Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների հետ։ Երբ որ մենք գտնվում ենք, այսպես ասած, տեղեկատվական, չասեմ ամբողջական, բայց որոշակի բլոկադայի մեջ, հեռուստատեսությունը չէր լուսաբանում, տեխնոլոգիաները այն գործիքն էին, որոնք որ թույլ տվեցին process-ը հանրայնացնել եւ ներգրավել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությանը քաղաքական հեղափոխության գործընթացին։ Այսինքն տեխնոլոգիաները բեկումնային նշանակություն ունեն եւ բեկումնային փոփոխություններ կարող են բերել մեր կյանքում, ինչպես դա արվեց անցյալ տարի, ապրիլ-մայիս ամիսներին, դա կարող է շարունակաբար արվել մեր կյանքում, մեր բարեկեցության վրա ուղղակի ազդեցության որոշակի այդ չափաբաժինը ստանալով տեխնոլոգիաներից։ Եվ այս համատեքստում բացարձակ պատահական չէ, որ Հայաստանում ձևավորվելու է բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարությունը։ Այս տարվա հոկտեմբերին Երևանում նաև կանցկացվի տեղեկատվական տեխնոլոգիաների 23-րդ համաշխարհային համաժողովը, որը ոլորտի խոշորագույն եւ ամենահեղինակավոր միջազգային միջոցառումն է։ Մեզ հիանալի հնարավորություն է տալու դիրքավորելու Հայաստանը տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացած եւ կենսունակ էկոհամակարգ ունեցող երկրների շարքում։ Այս համաժողովի այո, տեխնոլոգիաները միշտ չի, որ օգնում են, նրանք ժամանակ առ ժամանակ նաև խանգարում են։ Ես այստեղ նաև կուզեի նշել, որ երբ որ ասում ենք տեխնոլոգիա եւ նորարարություն, չենք կարող հասկանալ միայն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, որովհետեւ մենք պետք է նաև կարողանանք ապահովել այն կառուցվածքային եւ ոլորտային քաղաքականությունները տեխնոլոգիաների միջոցով, այսպես ասեմ, ինովացիաների միջոցով, որոնք որ հասանելի կլինեն գյուղատնտեսությունում, արդյունաբերությունում, զբոսաշրջությունում, այսինքն տեխնոլոգիաները իրենք միայն IT-ն չեն եւ տեխնոլոգիաները եւ ինովացիան հարկավոր են նաեւ այլ ոլորտների։ Եվ փաստացի հիմա մեր ծրագրերը, որոնք որ մենք կառուցում ենք, կառավարության բոլոր ծրագրերը, հիմնականում ուղղված են լինելու ապագայում տեխնոլոգիական ներդրմանը։ Գյուղատնտեսության ծրագրերի մեծամասնությունը ուղղակիորեն կապված է նոր տեխնոլոգիաների հետ, այսինքն դա կլինի ջրի արդյունավետ ոռոգման համակարգեր, դա կլինեն նոր դարի, չգիտեմ, անասնապահությանը վերաբերող համակարգեր կամ էկոգոմեր կամ ջերմոցներ, այսինքն բոլոր մեր ծրագրերը այս կամ այն կերպ կապված են լինելու տեխնոլոգիաների հետ։ Հետագայում էլի կարևորագույն խնդիրներից մեկը տնտեսական զարգացման եւ մարդկանց բարեկեցության վարչարության նվազեցման անհրաժեշտությունն է, որովհետև տարիների ընթացքում մենք կուտակել ենք վարչարության մի, այսպես ասած, փաթեթ,
որը որ տարբեր նպատակներ է հետապնդել եւ քանի որ այդ նպատակները այլևս գոյություն չունեն, կարծում եմ վարչարության առումով մենք նույնպես պետք է առաջնորդվենք հասարակական հանրային ծառայություններում, այսինքն այն ծառայություններում, որոնք որ մատուցում է պետությունը, լինել հնարավորինս արագ եւ արդյունավետ։ Այստեղ արդեն առաջ են գալիս թվայնացման օրակարգի հետ կապված մեր առաջ քաշված խնդիրները, մեկ պատուհանի գործարկումը բոլոր տիպի հանրային ծառայությունների մատուցման համար եւ ընդհանուր առմամբ այո թվայնացման միջոցով մենք նաեւ պետք է նվազեցնենք քաղաքացու եւ պաշտոնյայի շփումները, այսինքն շատ դեպքերում այդ շփումների կարիքը չկա եւ շատ բաներ ուղղակի կարելի է անել օնլայն եւ ես հուսով եմ որ մի քանի տարի հետո այն ծառայությունների որոնք որ հիմա մենք մատուցում ենք եւ որևէ տեղ պետք է այցելի մարդը մենք կկարողանանք ստանալ տանը նստած սմարթֆոնով կամ մեր լապտոպի միջոցով եւ ինտերնետի առկայության պարագայում Այս վերը թվարկված բարեփոխումները կյանքի կոչելով մենք նաև կկարողանանք ունենալ տնտեսության կառուցվածքային փոփոխություն։ Այն է մարդկային ներուժի տեղափոխում տնտեսության ոչ բարձր արտադրողականություն ունեցող ճյուղերից տնտեսության ավելի բարձր արտադրողականություն ունեցող ճյուղեր։ Այս պարագայում խոսքը իհարկե գնում է ոչ ֆորմալ զբաղվածության ոլորտի մասին, գյուղատնտեսության ոլորտում մենք ունենք, եթե չեմ սխալվում, մոտավորապես 330,000 ֆերմերային տնտեսություն եւ առհասարակ մեզ մոտավորապես 1 միլիոն մարդ զբաղվում է գյուղատնտեսությամբ։ Եվ հնայի մեջ գյուղատնտեսության չափաբաժինը կազմում է 16-17%։ Սա կարծում եմ անթույլատրելի ոչ արդյունավետ ցուցանիշ է եւ մենք հետեւաբար պետք է նաեւ ապագայում դիտարկենք թե այս ոչ ֆորմալ ոլորտից գյուղատնտեսությունում արդյունավետություն բարձրացնելով ինչպես ենք մարդկանց տեղափոխելու դեպի ավելի արտադրողական ճյուղեր, որը իր հերթին նշանակում է որ գյուղատնտեսությունը շատ ավելի արտադրողական ճյուղ է դառնալու։ Շատ կարևոր է նաեւ գործընթացի մասնակցային լինելը։ Ներառականություն, մասնակցայնություն, հոմանիշները։ Եվ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իր ուժերի ներածին չափով պետք է մասնակից դառնա համախառն ներքին արդյունքի ձևավորմանը։ Կարևոր է, որ տնտեսական զարգացմանը մասնակցեն զգալիորեն ավելի մեծ թվով քաղաքացիներ։ Եվ ինչպես որոշ ժամանակ վարչապետն է ասում, չունենանք մի քանի հանք, որոնք որ փաստացի ապահովում են այդ կամ չգիտեմ մի քանի ծառայություն, որոնք որ այդ հիմնական մեր համախառն ներքին արդյունքի ապահովողներն են, իսկ քաղաքացիները տենց մեծամասամբ շատ ցածր արտադրողական ոլորտներում կամ էլ առհասարակ զբաղված չեն, մեզ մոտավորապես 18% գործազրկության ցուցանիշ կա, որը նույնպես խայտառակ ցուցանիշ է, այսինքն հնարավորինս մարդկանց սարքել մասնակից process-ի տնտեսական գործընթացներին հնարավորինս ներառականությունը ապահովել եւ նրանց աշխատանքի արդյունքի շնորհիվ ստեղծվող տնտեսական արդյունքը պետք է նաեւ հետագայում բաշխվի առավելապես հավասարաչափ եւ տրամաբանված։ Այստեղ օրինակ վերջերս նաև հարկային օրենսգրքի շրջանակներում բավականին լայնորեն քննարկվում է համահարթ թե աստիճանական եկամտային հարկի խնդիրը։ Իմ համոզմունքն է, որ հարկահավաքման գործընթացում սոցիալական հավասարության խնդիրներ մենք չպետք է լուծենք։ Մենք այդ խնդիրներին կարող ենք անդրադառնալ հավասարաչափ եւ տրամաբանված բաշխման ժամանակ։ Եվ եթե կառավարությունը գտնում է, որ այս կամ այն սոցիալական խմբին ավել կամ պակաս սուբսիդավորելու կարիք կա, այդ բոլոր լծակները տրված են կառավարությանը։ Եվ համահարթ եւ այստեղ գիտեք ոնց է, սա շատ քաղաքական որոշման հարց է։ Որոշ երկրներում համահարթ եկամտային հարկի
մոդելը բավականին արդյունավետ է եղել։ Որոշ երկրներում եղել է արդյունավետ աստիճանական սանդղակը եւ այնուամենայնիվ ես կարծում եմ, որ մեզ մոտ այս պայդրությամբ մենք կարիք ունենք իրապես խրախուսելու, որպեսզի բարձր աշխատավարձ ստացողները լինի դա տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, որը կարևորագույն ոլորտներից է, ինչ որ մի խրախուսանք նաև ստանան, որպեսզի մենք ունենք նաև կադրերի արտահոսքի խնդիր, լավ կադրերի, որոնք որ հասնում են որևէ ինչ որ մի մակարդակի, որից հետո էլ, չգիտեմ, ավելի լավ առաջարկներ են ստանում արտերկրից։ Եվ այս արտահոսքը, ինչպես ես ասում եմ, պետական համակարգից գնում են դեպի մասնավոր, որովհետև աշխատավարձերի խնդիրը լուծված չի ինստիտուցիոնալ։ Այնպես էլ որոշ դեպքերում մասնավոր բարձր որակավորում ունեցող մասնագետները մասնավոր համակարգից Հայաստանի Հանրապետությունից դուրս են գալիս եւ գնում են արտերկիր ավելի բարձր աշխատավարձ ստանալու նպատակով։ Եվ որոշակի նաեւ խրախուսանք պետք է լինի այս մարդկանց համար եւ այլ մարդկանց համար, ովքեր որ պետք է տեսնեն, որ կրթությունը, լավ կրթությունը խրախուսում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Աշխատանքը խրախուսում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Եվ ես համոզված եմ, որ բաշխման միջոցով գրագետ մենք սոցիալական մեր դրված նպատակները կարող ենք ի կատարածել։ Այս քաղաքականությունների եւ բարեփոխումների արդյունավետ իրագործման նպատակով նաեւ մեկնարկել է պետական կառավարման համակարգի արդիականացման եւ արդյունավետության բարձրացման բավականին բարդ գործընթաց։ Մեր գործընկերների հետ մենք այս պահին իրականացնում ենք համակարգի իրավիճակային գնահատում, ինչի արդյունքում նաև կհասկանանք առկա խնդիրները եւ հնարավոր լուծումները։ Չնայած այսօր արդեն շրջանառվում է որոշակի կոնկրետ գործողությունների ծրագիր եւ օրենքի նախագիծ կառավարության կառուցվածքի վերաբերյալ եւ մենք մի փոքր նույնիսկ առաջանցիկ տեմպերով ենք անցել այս գործընթացի առաջխաղացմանը, բայց այնուամենայնիվ ֆունկցիոնալ անալիզը շարունակում է մնալ մեր օրակարգում, այսինքն մեր իրականացրած քայլերի հետևանքները մեզ համար պետք է լինեն կանխատեսելի, այնուամենայնիվ այն process-ը, որը մենք հիմա նախաձեռնել ենք, համոզված եմ որևէ ռիսկեր պետական կառավարման համակարգի համար չի պարունակում։ Միգուցե ամենաօպտիմալ լուծումները չեն տրված, բայց ես վստահեցնում եմ, որ տասնամյակով ուռճացվող, շարունակաբար ուռճացվող պետական համակարգը ունի լրջագույն վերանայման խնդիր եւ այս պայդրությամբ գործառույթների առումով մենք ունենք մի հատ այնպիսի վիճակ, որ կարծում եմ գործառույթներ կան, որոնք որ հատուկ ստեղծվել են, որպեսզի հավելյալ մարդ հավաքագրեն։ Եվ այդ գործառույթները ուղղակի պետական կառավարման համակարգում տեղ չունեն եւ հանրային բարիք չեն ստեղծում։ Եվ ընդհանուր առմամբ այս քննարկումները կլինեն շարունակական։ Այս քննարկումները նաև վերաբերում են պետական կառավարման համակարգում աշխատավարձերին եւ գիտեք, որ լայնորեն քննարկվեց պարգևատրումների խնդիրը, բայց ուզում եմ վստահեցնել, որ այս խնդիրը, որ կար, պարգևատրումը ինքը նախ նոր չէր, միշտ եղել է, միշտ գործել է, պետք է հասկանալ ինչու է գործել եւ ինչու՞մ է խնդիրը եղել, որ նման համակարգ է գործել։ Փաստացի նախորդ իշխանությունները ուղղակիորեն հասկանալով, որ լավագույն մասնագետներին պահելու համար ունեն խնդիր նրանց համապատասխան վարձատրելու, բայց նաև ունեն քաղաքական խնդիր այս հարցի մասին հանրության հետ բաց եւ անկեղծ խոսալու։ Ես կարծում եմ, այս կառավարությունը նման խնդիր չունի եւ բաց եւ անկեղծ խոսակցության միջոցով ես կարծում եմ բոլոր խորքային եւ ինստիտուցիոնալ լուծումները այս առումով նույնպես կտրվեն։ Եվ այն խնդիրները, որոնք որ կոծկվել են եւ որոշակի, այսպես ասած,
լուծումներով փորձել են գաղտնի պահել, հա, այդ պարգևատրումների ֆոնդը, հենց այդ մեր թափանցիկության սկզբունքից ելնելով դրա մասին առաջին անգամ ոնց որ թե հենց այս կառավարության օրոք սկսեց խոսվել։ Չնայած նորից կուզեի կրկնել, որ պարգևատրումները միշտ գործել են եւ այդ պարգևատրումների համակարգը այս կամ այն ձևով տարիների ընթացքում իհարկե զարգացել է իր ինստիտուցիոնալ նաև որոշակի հիմքերն է դրել։ Մենք համարում ենք, որ դա ոչ արդյունավետ համակարգ է, ոչ թափանցիկ համակարգ է եւ հետեւապես մենք իրապես պետք է խոսենք պետական համակարգում աշխատավարձերի մասին, մենք իրապես պետք է խոսենք պետական համակարգից շատ եւ շատ կադրերի, պետական համակարգում կադրերի պահելու անարդյունավետության մասին եւ եթե մենք ուզում ենք իրապես ունենալ որակյալ կառավարման պետական համակարգ, այս բարեփոխումները պետք է իրականացվեն եւ բաց եւ անկեղծ խոսակցության միջոցով ես համոզված եմ, որ հասարակության հետ մենք որևէ խնդիր չենք ունենա լուծումները գտնելու առումով։ Ամփոփելով ասածս կուզենայի նաեւ նշածը քաղաքականությունների եւ բարեփոխումների արդյունավետ կենսագործումը մեզանից կամք է պահանջելու, կամքը առկա է։ Եվ ինչպես սկզբում ասացի, երբեմն դժվարին եւ ոչ այնքան պոպուլար որոշումներ կայացնելու համար այդ կամքը պետք լինելու, իսկ հասարակական համախմբվածությունը զարգացման ընդհանուր նպատակների շուրջ շատ էական է եւ կարեւոր։ Այսինքն հավաքական հաջողություն գրանցելու համար առանց հասարակության լայն շերտերի հետ այս բոլոր ռեֆորմների մասին բաց խոսակցության, առանց հասարակությանը մատուցելու, թե այս բարեփոխումները ինչ խնդիրներ են լուծում եւ ինչ արդյունքների են բերելու, որևէ հաջողության չեն հասնի եւ հետեւապես մենք շարունակելու ենք հասարակության հետ մեր այս խոսակցությունը, որը սկսել է անցյալ տարի, ոչ անցյալ տարի, երևի թե շատ ավելի շուտ է սկսել, բայց ավելի հանրային է դարձել անցյալ տարի ապրիլ-մայիս ամիսներից, այս process-ը պետք է լինի շարունակական։ Շնորհակալ եմ։ Ձեր շնորհակալություն։ Քանի որ մենք մի քիչ ուշ սկսեցինք, ասեցի իմ խոսքս կարճ փակեմ, ժամանակ թողեմ մեր բանախոսներին, բայց այնուամենայնիվ պապիկ եմ, խնդրելու եմ հետևյալը, որ ունենք 35 րոպե, որ հասցնենք մի քանի հարցի էլ պատասխանենք, որտեղ առնվազն ես ունեմ 12 հարց, բայց խոսք եմ տալիս մի հարց եմ տալու, որ մնացածն էլ հասցնեն, եթե կարելի է 15 րոպեի մեջ դուք տեղավորվեք, որ մնացածն էլ փորձենք հակերճ գոնե տենց հարց պատասխանելով ինչ-որ բանանք։ Շնորհակալություն, պարոն Պապիկյան, խնդրեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես կփորձեմ առավել հակիրճ լինել։ Խոսելու եմ Հայաստանի տարածքային զարգացման մասին եւ ընդհանրապես ինչ է իրենից ներկայացնում զարգացումը։ Ես կարծում եմ մեր երկրի Հայաստանի Հանրապետության առաջ ծառացած հիմնական մարտահրավերը դա երկրի համաչափ զարգացումն է։ Գաղտնիք չէ, որ մեր երկրի հիմնական տնտեսական եւ մտավոր ռեսուրսը կենտրոնացած է մայրաքաղաքում, Երևան քաղաքում։ Մեր համախառն ներքին արդյունքի հիմնական հատվածը ձևավորվում է մայրաքաղաքում եւ այս խնդիրը մեզ համար ռազմավարական, ստրատեգիական մեծ խնդրեմ է եւ այս ճանապարհին մենք մեծ անելիքներ ունենք։ Առաջին հերթին պետք է պլանավորել Հայաստանի հավասարաչափ զարգացման ձևը եւ բովանդակությունը եւ ես վստահ եմ, որ այս ճանապարհին մեզ համար առանցքային նշանակություն ունի տեղական ժողովրդավարությունը, որովհետեւ կարելի է տնտեսությունը մշտապես սնուցել ֆինանսական միջոցներով, փորձել կենտրոնից Երևանից անընդհատ Հայաստանի տարբեր հատվածներին մատուցել իրենց զարգացման տեսլականը, բայց այստեղ շատ կարևոր է, երբ ձևավորվում է զարգացումը տեղում, այսինքն պարոն Ավինյանը երբ խոսում էր մասնակցայնության մասին, սա մեծ ու էական դերակատարում ունի։ Տեղական
ժողովրդավարությունը կարող է լինել ի պարագայում, երբ մենք ունենանք տեղական ինքնակառավարման մարմիններ, որոնք ինքնուրույն են իրական եւ այնտեղ գործում է բալասավորված եւ միմյանց հակակշռող իշխանություն։ Երևի թե սպասելիքը այն է, որ ես պիտի խոսեմ միայն տնտեսությունից, բայց տնտեսությունը երկրի համաչափ զարգացման համար կարևոր պայման է, բայց բավարար չէ եւ սա է պատճառը, որ մենք մեր առջեւ խնդիր ենք դրել առաջիկա օրենսդրական փոփոխությունների եւ վարչատարածքային փոփոխությունների հետագա ընթացքում անել ամեն ինչ, որպեսզի Հայաստանում հեղափոխությունը մտնի նաեւ համայնքներ։ Այստեղ խոսքը չի վերաբերում նրան, որ անհրաժեշտ է գործող գյուղապետերին անպայման հանել եւ նրանց փոխարեն նշանակել մարդիկ։ Ոչ, այստեղ շատ էական է հանրային կոնսենսուսը։ Այսինքն պետք է գործող իշխանության մարմինները, տեղական իշխանության մարմինները եւ հանրությունը գան ընդհանուր հայտարարի։ Եվ առաջիկա աշնանը տեղի ունենալիք կամ նախանշվող վարչատարածքային փոփոխությունների հետագա շարունակությունը կարող է դառնալ այս հանրային կոնսենսուսի հանգրվանը, երբ բոլորը գիտակցեն, որ առանց լարվածության կարող ենք մեր համայնքներում բերել իրական ժողովրդավարություն, երբ կունենանք իրական ավականու կողմից ընտրված համայնքապետ եւ բալանսավորված ու միմյանց հակակշռող իշխանություն։ Սա շատ կարևոր ու հիմնական պայմաններից մեկն է, բայց եւ այնպես այստեղ էական է նաեւ կառավարության դերակատարումը։ Պարոն փոխվարչապետը խոսեց ենթակառուցվածքների զարգացումից, սա մեր իշխանության առաջնահերթություններից է եւ մենք մեր առաջ խնդիր ենք դրել առաջիկա 5 տարում լուծել բոլոր ենթակառուցվածքների հիմնական հատվածի խնդիրը։ Այն է ճանապարհաշինություն, ջրամբարաշինություն, ռոռոքելի հողատարածքների մեծացում եւ սա բերելու է իր հերթին գյուղատնտեսության եւ տնտեսության այլ ոլորտների զարգացում։ Բայց եւ այնպես մենք մեր երկրի զարգացման համար եւ նաեւ Երևանից կենտրոնացվածությունը ապակենտրոնացնելու համար շատ կարևոր նախադրյալ ենք համարում տնտեսական այլ կենտրոնների ձևավորումը։ Եվ տնտեսական կենտրոնների ձևավորումը պիտի լինի կրկին երկկողմանի, այն է կառավարությունը իր կողմից պիտի փորձի նախանշել զարգացման ուղղությունները, իսկ համայնքները պիտի հանդես գան իրենց համայնքների զարգացման տեսլականով։ Սա մասնակցայնության եւ նաեւ ապակենտրոնացման կարևոր հանգրվան կլինի մեզ համար, որովհետեւ եթե հիշում եք Հայաստանում հեղափոխությունը հաղթեց այն ժամանակ, երբ բոլորը սկսեցին մտածել, որ իրենք հանդիսանում են ամենակարևոր մասնիկը փոփոխությունների համար։ Այսօր էլ մեր համայնքները եւ համայնքի յուրաքանչյուր բնակիչ պիտի վստահ լինի, որ հենց ինքն է հանդիսանում այն կարևոր օղակը, առանց որի հնարավոր չէ Հայաստանում ապահովել հավասարաչափ եւ համընթաց զարգացում։ Սա կարող է բերել նրան, որ մեր համայնքները կներկայացնեն կառավարությանը իրենց զարգացման ուղղությունները եւ մենք էլ մեր հերթին ֆինանսական միջոցներ կներարկենք այդ համայնքների զարգացմանը։ Ինչևէ մենք փորձում ենք այնուամենայնիվ մեր կողմից նախանշել զարգացման ուղղություններ, խոսքը վերաբերում է արդյունաբերական կենտրոնների ձևավորմանը, ծանր արդյունաբերության մասին է խոսքը առաջին հերթին, այն է մետաղի արդյունահանում, բայց նաեւ մետաղամշակությունը, մենք այսօր ունենք արդյունահանում, բայց չունենք դրա մշակման հնարավորությունը։ Մեզ համար կարևոր կենտրոններ կարող են դառնալ նաեւ այս փուլում արդենից ձևավորվող թեթև արդյունաբերության կենտրոնները, տեքստիլ եւ սննդի արդյունաբերության մասին է խոսքը, եւ իհարկե Հայաստանի ռելիեֆը, աշխարհագրական դիրքը, մեր պատմամշակութային հուշարձանների առկայությունը թույլ է տալու, որ մենք կարողանանք ձևավորել նաեւ զբոսաշրջային կենտրոններ։ Հայաստանը լեռնային երկիր լինելով կարող է ունենալ
լեռնադահուկային կոմպլեքսներ, որոնք իրենց հերթին կարող են կապող օղակ հանդիսանալ հարևան հարավային երկրի, Իրանի զբոսաշրջիկների եւ իհարկե նաեւ Հյուսիսային Կովկասի եւ նաեւ Ռուսաստանի զբոսաշրջիկների համար։ Այսինքն նաեւ վերացական փորձ այս ուղղությամբ մեզ համար կարելի է կիրառելի դարձնել։ Իհարկե տարածքային զարգացումը իրենից ենթադրում է նաեւ կրթական, մշակութային եւ սպորտային զարգացում, որովհետեւ սրա մեջ հիմնական առանցքը պիտի լինի փոփոխվող քաղաքացին։ Մենք հաջողած անհատներ ենք, բայց կորպորատիվ, կոլեկտիվ մտածողություն մենք չունենք։ Կոլեկտիվ մտածողությունը մեզ համար կարող է դառնալ զարգացման կարևոր հանգրվան։ Այս կարծրատիպի եւ գաղափարների ջարդվելը մեզ համար կլինի նոր հաղթանակ եւ նոր հեղափոխություն։ Սա պատճառներից մեկն է, երբ մենք համայնքներում խոսում ենք իրենց տնտեսական պոտենցիալի միավորման մասին, այդքան քննադատված խոշորացման մասին է խոսքը, երբ մենք համայնքների առաջ խնդիր ենք դնում կենտրոնացնել իրենց տնտեսական հնարավորությունները եւ այդպիսով դառնալ առավել մրցունակ, քաղաքացին իր ձայնը բարձրացնում է հետեւյալ կերպ ասելով, որ ես չեմ ուզում հարևան գյուղի հետ միավորվել, որովհետեւ մենք ունենք ավանդույթներ եւ այլն եւ այլն։ Բայց սա ընդհանրապես կարծրատիպ է եւ երբ տեղի է ունենում այդ փոփոխությունը, 1-2 տարի անց մենք տեսնում ենք այլ պատկեր։ Այդ նույն քաղաքացին, որ ընդդիմանում էր, արդեն խոսում է զարգացման հնարավորությունների մասին եւ տեսնում է նոր տեսլական, նոր համայնքի ներսում։ Անկամ սպորտի տեսանկյունից մենք կենտրոնացված ենք Երևանում եւ մեր մարզերը այս սրա մեջ նույնպես հանդիսանում են տուժողներ։ Կարող եմ ֆուտբոլի մասով օրինակ նշել, որ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստների 90%-ը ծնվել եւ մեծացել է Երևանում։ Այսինքն սա չի նշանակում, որ մարզերում չկան երեխաներ եւ պատանիներ, որոնք կարող են դառնալ հաջողակ ֆուտբոլիստներ, հաջողակ երգիչներ, տնտեսագետներ, իրավաբաններ եւ այլն։ Այսինքն մենք պետք է ապակենտրոնացնենք նաեւ կրթությունը եւ մշակույթը։ Եվ մեր երկրի զարգացման հաջորդ կարևոր կենտրոններից մեկը կարող է դառնալ, եթե մենք ունենանք կրթական կենտրոններ։ Իհարկե այդ փորձը փոքր անհաջող Դիլիջանում կարծես թե փորձ կատարվեց անել, այնուամենայնիվ աշխարհում կան երկրներ, որոնց հաջողված փորձը պիտի օգտագործենք։ Տարածքների համաչափ զարգացման մեջ շատ էական է նաև գյուղատնտեսության ասպարեզում ճիշտ մշակաբույսերի կիրառումը, որովհետև մեր մոտ կան ավանդական մշակաբույսեր եւ ավանդապես հենց դրանով է զբաղվում Հայաստանի Հանրապետության քաղաքացին, բայց չի փորձում դուրս գալ այդ շրջանակից եւ բարձրարժեք այլ կուլտուրաներ ներմուծել իր տնտեսություն։ Սա իհարկե նույնպես կառավարության դերակատարումն է, բայց նաեւ քաղաքացու համար նույնպես քաջություն է պահանջվում, որ այդ մարտահրավերը հաջողությամբ դիմակայի քաղաքացին եւ փորձի տնտեսության մեջ փոփոխություն մտցնել։ Սա տնտեսաձևի փոփոխության մասին է խոսքը։ Եվ իհարկե մենք պիտի առանձնացնենք գյուղատնտեսական մարզեր, որտեղ իր հերթին կզարգանա սննդի արդյունաբերությունը։ Սա ընդհանուր պատկերն է մեր զարգացման ուղղությունների մասին, որպեսզի չչարաշահենք ձեր համբերությունը, ես ուրախ կլինեմ պատասխանել պարոն Պողոսյանի հարցերին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հուսով եմ ոչ միայն իմ հարցերին, այլ նաև դահլիճից հարցեր կլինեն։ Իրականության մեջ գայթակղությունը մեծ է, սկսել նրանից, թե ինչ եք մտածում մեր ինքնությունից, ով ենք մենք ուր ենք գնում, արդարադատությունից, անվտանգության խնդիրներից, հարցերը կարան շատ լինեն, բայց ավելի շատ կցանկանայի փորձենք մի փոքրիկ այդ գիտական մոդուսից դուրս գանք, նաև մի քիչ ընկնենք հանրային հասարակական գաղափարով, եւ հարցս կլինի հետեւյալը։ Կոնտեքստը նույնն է, բայց փորձեմ նաև բաժանումը տալ։ Ինչ-որ հոլիվուդյան սցենարների գաղափար դնենք, որը տեսլականի մեջ կարող է լինել, եւ համեմատենք հենց մեր իրականության մեջ, հա։ Բոլորս երևի ինչ-որ չափով հիշում ենք 90-ականները,
կամ ապրած կամ պատմված իրավիճակներով, միգուցե կադրերով, գրքերով, չգիտեմ, ամեն մեկը իր ձևով կիմանան, բայց առնվազն մի քանի բաներ կա, որ կարելի է փաստի նման նշել։ Երբ որ Հայաստանը անկախանում էր, չկային բջջային կապով հեռախոսներ, հա, որ նույնիսկ կապնվեին շատ ժամանակ, բայց եթե պետք էր ելում ցույցեր անում էինք, մի անգամից հավաքվում ու ինչ-որ խնդրի վրա անում։ Չկար մեծ ինտերնետային կապի հնարավորություններ, որ կարողանայինք բանանենք։ Միգուցե եթե փորփրեին կպարզվեր, որ ընդհանուր Երևանում գոյություն ունի 20-ից ոչ ավել ֆաքս, որ աշխարհին ինչ-որ բաներ փոխանցենք, հա, այլ կապի մեխանիզմներ չկար։ Տրանսպորտային համակարգերը այնքան լավը չէին։ Կրթության ինստիտուտներ կար գնալ, չգիտեմ, ոտքով քայլել, շատ լավ գաղափար եք նախաձեռնել իրաց, այդ որ ուրբաթ օրը ոտքով գործի գնալ, այն ժամանակ կլնում էր, որ ամիսներով ոտքով ենք մասիվից իջնում ներքև սովորելու, բարձրանալու, բայց այդ ամեն ինչի մեջ դա էր։ Հիմա մեր կյանքը դժվար է պատկերացնել առանց ինտերնետի, հա, նույնիսկ եվրոպացիների մոտ պետք է գլուխ են գովում, ասում ենք մեր մոտ ինտերնետը ամեն տեղ ձրիա, այնտեղ տեղեկա պետք է վճարես, գաջետը անպայման պետք է լինի, մոբիլ հեռախոսը բոլորիս ձեռքին, պատկերացումները գրում ենք, ֆաքս գաղափարը կարող է շատ երիտասարդներ նույնիսկ չպատկերացնեն դա ինչ է, պլանշետ հասկանալի է, իսկ հլմատ PC պետք է լինի, այդ ինչ է նշանակում, երևույթը հարաբերությունների մեջ մարդկային միգուցե ինչ-որ կապը դարելանեց, որ այլևս սահման չկա, վայբերով բանով տարբեր տեղեր զանգելը խնդիրները կորել են, բայց այն ու ամենայնիվ մենք ունենում ենք ինչ-որ նույն բաներ, այդ նույն ինքնության, նույն խնդիրներ, նույն բողոքներ, նույն ցույցեր եւ այլն, ցենց ինչ-որ պարագայում եւ այստեղ հարց Պանավյան ձեզ ուղղված ավելի շատ ինչ եք պատկերացնում 2000 լավ շատ 40 թվական այն մարդը որ ձեր սենյակում նստելու է պատոհանը բացի ու տենա ժողովուրդ են ընդ հավաքված հրապարակում թեման ինչ է լինելու այ ես ու եմ ուզում կամ միգուցե կարող եք ասել այնտեղ ուրիշ պատկեր եմ տենալու հա չգիտեմ բոլորը հիմա մեքենաներով են գնում, բայց կարող է այդ ժամանակը նելու են օդային տաքսիներ ու ասել են այդ տրանսպորտի ճահաման ինչ ենք դարդանում, օդով կգնանք էլ ոնց արա, ինչ պարտադիր է գծերը գցենք, չգիտեմ ինչ որ բանանք։ Եթե կարելի է այս գաղափարով տեսլականը տակ, այդ ձեր բոլոր ասածների շրջանակում նաև ինչ կտեսնեիք այդ պատոհանից։ Պարոն Պապիկյան, անգամից հարցը ձեզ է տամ, այս նույն կոնտեքստի մեջ, բայց մի փոքրիկ պատմությունով։ 2007 թվականին Մեղրի քաղաքում գնացել ենք համահայկական քննարկման նվիրված Արցախյան հիմնախնդրի հնարավոր սցենարների լուծումների, հա, այդպես ֆորմատ ունեինք, համագործակցում էինք մեր ագներների հետ փորձելու հասկանալու հանրային կարծիքը։ Այդ քննարկումը գնացել ենք, տարել ենք, այլ վերջում քաղաքապետի հետ նստած խոսում էինք, ասում էին, ձեր մեծագույն խնդիրը որ մեկն է ասում եմ մի քիչ առաջ ասեցիր ես մեր եղած գաղափարները նաև տեղ ես հասցնելու որ վերևներում իմանան հա այդ վերևներում իմանալուց մի բան ասա իրանց էլ ասում եմ լսում եմ ասում այդ կառավարությունում որ նստած են իրանց բացատրի են ջայլ աղջկան որ զանգում ասում է վարչապետը 2 ժամ հետո կանչելա խորհրդակցության ես իրան ամեն անգամ ստիպված ասում եմ աղջիկ ջան դե մոտ Հայաստանի Հանրապետության քարտեզ կա ասում է կա Ասում եմ նա մեղրից 2 ժամվա մեջ ես ոնց կարամ գամ վերտալոտ ուղարկելու ես հիմա ինչ եմ ես հարց տալիս որ ինֆրաստրուկտուրանից ու ճանապարհներից են ձեր պատկերացմամբ այն մարդը որը ձեր ֆունկցիայի մեջ ասեմ այլ չգիտեմ անունը ոնց կլինի նախարարության կամ ինչ կլինի որ 2040 թվականին Մեղրի քաղաքապետին զանգի եւ ասի օրինակ մեծ հավաք ենք անում Հայաստանում բոլոր տեղականիքները Քանի ժամ է պետք կլինելու նորից 8 ժամ, թե միգուցե ժամը կպակասի, կամ ինչ կլինի, չգիտեմ, այդ տեսլականային իմաստով եմ ուզում ասացնը, որ նաև փորձենք մեր քննարկումը իսկապես տանենք այդ ազատ մտածելակերպի եւ երազանքների մեջ, չմնանք տեխնիկականին միայն։ Շնորհակալություն։ Ժողովուրդ դուք էլ ձեռը բարձրացեք, որ ես ասեմ սկսեմ վրա։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան։
իմ համոզմամբ, երբ որ մենք խոսում ենք տեխնոլոգիաներից, կարևորագույն փոփոխությունը, որ բերում են տեխնոլոգիաները մեր կյանք, դա ժամանակի խնայողությունն է։ Այսինքն բոլոր process-ները միանշանակ process-ները նույնն են, մարդիկ նույնն են, ուղղակի ժամանակն է կրճատվում, այսինքն միգուցե 88 թվականին նույն process-ը կազմակերպելու համար կարող է պետք լիներ մի քանի օր, հիմա մի քանի րոպեում կամ մի քանի վայրկյանում նույն բաները կարելի է իրականացնել։ Եվ ժամանակն է, որ այս բոլոր տեխնոլոգիաները մեր կյանք են բերում, ժամանակի խնայողությունն է, որ այս տեխնոլոգիաները մեր կյանք են բերում, եւ այո, մարդը շատ ավելի արդյունավետ կարող է լինել տեխնոլոգիաների գործածմամբ։ Ինչ վերաբերում է ձեր բուն հարցին, պարոն Պողոսյան, ես հուսով եմ, որ մենք այնպիսի հիմքեր կդնենք մեր երկրում եւ այնպիսի ինստիտուտներ կզարգացնենք, որ 2060 թվականին, թե 40 ու 40-ին չգիտեմ, բայց 60 թվականին, եթե տարիք լինի հավաքվել որևէ միտեղ եւ որևէ բան պահանջել, այդ պահանջը լինի հարկերի բարձրացման վերաբերյալ, այսինքն այնքան լավ ապրենք, որ փորձենք որոշ հավելյալ միջոցներ մեզանից հենց տալով լուծել խնդիրներ ոչ թե ներսում, այլ դրսում, այսինքն աշխարհի համար որոշակի հարցեր կարևորենք, որոնք որ մենք համարում ենք մեզ համար կարևոր։ Ես համարում եմ, որ ինստիտուտների կայացման պարագայում Հայաստանի Հանրապետությունում եւ շարունակական զարգացման պարագայում մեր ներքաղաքական, ներհանրային կյանքում գրեթե այսպես ասած, կենսական խնդիրների 99%-ը մենք պետք է մինչև 2060 թվականը լուծած լինենք եւ մտածենք մնացյալ աշխարհի մասին։ Շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, ես կարծում եմ, որ մինչև 2040 թվականը մենք կունենանք արագընթաց ճանապարհներ եւ իմ մոտավոր հաշվարկով կտևի մոտավորապես 2.5 ժամ մեքենայով։ Պարոն Պապիկյան, միգուցե թռիչք ուղիներ, կարող է ճանապարհներ պետք չլինել արդեն։ Բայց վստահ եմ նաև, եթե ֆիզիկական ներկայությունը պարտադիր լինի, ինչը չեմ կարծում, որ պարտադիր է, որովհետև նորագույն տեխնոլոգիաները ոչ 2040-ին շատ ավելի վաղ մեզ թույլ են տալու, որպեսզի նմանատիպ հանդիպումները ֆիզիկական ներկայություն չպահանջեն։ Այսինքն տեխնիկան թույլ կտա, որ մենք կարողանանք այդ հավաքը կազմակերպել, միմյանց հետ շփվել ու անհրաժեշտ չլինի, որ մարդը գահացնի Երևան։ Բայց նաև հույս ունեմ, որ ուղղաթիռի հնարավորություն ենք ունենալու եւ դա տևելու է ընդամենը 50 րոպե, որովհետեւ Մեղրիից Երևան ընդամենը 50 րոպե է պահանջում ուղղաթիռով։ Շատ շնորհակալություն։ Իրականում ամենամեծ ուրախությունս նա է ձեր ասածների մեջ, որ բոլորս պատկերացնում ենք, որ Հայաստանը եւ 2060-ին եւ 2040-ին լինելու է եւ մենք իսկապես ապրելու ենք զարգացում։ Իսկ իմ փոքրիկ տեսլականի մասին կասեմ ամփոփելու խոսքի ժամանակ։ Հիմա խնդրեմ, եթե գալը։ Դա պրոբլեմ չկա։ Եկեք սենց անենք, 3 հարց վերցնենք, մի անգամից բան անենք, միգուցե տենց ալու։ Դուք մեկ է ձեր հետևին տղեկ։ Ես ուղղակի հավելի Մեկ դրան նամարորամ, եթե կարելի է կամ 2 հարցը գեղեցիկ նենց ձևակերպեք, որ դառնա մի հարց կամ մի հարց տվեք, որ հասցնենք բոլորին։ Խնդրեմ։ Որպես ուղղակի ձեր հարցի շարունակություն, պարոն Պողոսյան, ես ինչ չէի ուզենա լսեի, երբ որ պարոն Ավինյանը իր պատուհանից տեսներ 2040-ին կամ թեկուզ ավելի քիչ 2030-ին, չհնչեին այն նույն կարգախոսները, որոնք այս ցույցերի ժամանակ եւ ընդհանրապես 18 թվականից առաջ ցույցերին էլ հնչում էին ազատ անկախ Հայաստան երիտասարդները, որտեղ այդ ինձ համար ոնց որ սրտի հարվածն է, որտեղ մենք ապրելով դե յուրե ազատ անկախ Հայաստանում ժողովուրդը ինքը, հատկապես երիտասարդները չէին զգում, ու դա ինձ համար մի քիչ, այսպես ասած, տարօրինակ էր եւ չհնչեն եւ հույսով եմ չեմ հնչի արդեն այն հաջորդ կարգախոսը մենք ենք տերը մեր երկրի, որովհետեւ ամենայն դեպս առաջին ձեռքբերումը Թավշյա հեղափոխության ես այն եմ համարում, որ իրենք
ուզեցին կոտրել եւ քիչ թե շատ հաջողվեց մեր մեջ սերմանել քաղաքացու գաղափարը, որտեղ մինչ այդ մենք հայ ենք, այստեղ քաղաքացու գիտակցությունը մեր մեջ կարծես թե չկար եւ նաեւ դրա պատճառներից մեկն էր, որ պատնեշ կար, օտարվածության պատնեշ, իշխանության եւ ժողովրդի եւ այս քաղաքացիական գիտակցությունը եւ պարոն Ավինյան խնդրանքս իմ մեջ ձեզ, որտեղ այդ ճանապարհներից մեկը դուք արդեն նշեցիք, այդ մշտական բաց հաղորդակցությունը կօգնի, որպեսզի մենք սովորական հայերս արդեն գիտակցենք վերջապես, որ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք եւ այս հեղափոխության օրերին այսպես ուղղակի թեթև ու վերջ իմ ուսանողուհիներից մեկը ես ներկայացնում եմ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը ուրիշներն էլ հարց պետք է տանել եւ եկալ է հակերց այսպես ասում են որ խոսում էի բաներից ոնց մտածում են որ փոշի է դրված վրա հիմա այդ փոշին թափեց ընդունում եմ նույն ձևով շարունակել որ հետագա ցույցերին այլ բաժանելիս Կանոն Ավինյան վերջում կանրանք, բայց խնդրում եմ նաև կասեք ինչ եք հորինելու, որ այդ փոշիները այլևս չնստի, էլի Հայաստանն էցե փոշը տա, նրանք այդ փոշին հավաք, խնդրեմ։ Միացա։ Շնորհակալություն Արամ Գրիգորյան, Արցախ կենտրոն։ Այսօրվա հանդիպումը շատ կարևոր է, սակայն մի փոքր այդպիսի տպավորություն է ստեղծվում։ Մենք շատ ենք խոսում ընդհանուր մի քիչ, եկեք ավելի կոնկրետացնենք, երբ որ խոսում ենք թե ինչ պետք է լինի, նաև ասենք բացատրենք թե ինչպես։ Հետևաբար իմ հարցերս ես կուզենայի հարցս ավելի կոնկրետ պատասխան ակնկալելով բաժանել երկու։ Առաջինը նախարարին, հանգարժանակարան, երկրորդը փոխվարչապետին։ Ուրեմն տեղական կառավարումը շատ կարևոր է մեր մոտ եւ ասենք դուք ասում եք կոնկրետ ծրագրեր, որը շատ կարևոր են, բայց եթե մենք չկարողանանք դա ճիշտ կազմակերպենք եւ կառավարենք, ինձ թվում է էլի ձախողվելու է։ Հետեւաբար ես ուղղակի առաջարկություն ունեմ, գուցե մենք սկսենք եւ մտածենք մի ինստիտուտ, անկախ դիտորդների ինստիտուտ ստեղծել տեղական կառավարման ընտրությունների ժամանակ, կիրառելով փորձը, որը կա, ես ինքս միշտ մասնակցել եմ որպես անկախ դիտորդ հանրապետական ազգային ժողովի եւ ասենք քաղաքապետի ընտրությունների։ Գուցե նման բան արվի, որտեղ դուք ինքներդ գիտեք, որ տեղական ընտրություններում էլի չի կարելի այդպես թողնել, էլի այդպես խնդիրներ կան, որը ինքը իրան չի լուծվի, էլի։ Հետևաբար առաջարկություն դրվա, գուցե համատեղ հասարակության ներկայացուցիչների, դիտորդների ուրեմն եւ ասենք կառավարության կողմից մտածվի նման ինստիտուտ, անկախ դիտորդներ տեղական ընտրությունների ժամանակ։ Հարցս հանկարժան պարոն փոխնախարարին։ Իհարկե շատ դժվար է առարկել ձեր առաջարկությունները, որ ասենք, բայց ինչ որ չափով դա, եթե մենք համարենք որպես շատ լավ բարի ցանկություններ, շատ լավ, բայց եկեք ավելի կոնկրետացնենք։ Ուրեմն ցանկացած հարցին կա եւ հակառակ կողմ, ասենք ցանկացած նախագծի պետք է եւ ռիսկերը գնահատել, ասենք դա ինչ ռիսկեր է բերում եւ ինչ խնդիրներ, հա։ Հետեւաբար, օրինակ արտաքին շուկա, ինվեստիցիաների բանը շատ լավ է, բայց ասենք իստում ամենակարևորը ուրեմն ներքին շուկայի զարգացումը, ուրեմն բնակչության վճռականությունը բարձրացնելը, որ ասենք կարողանա ներքին շուկան աշխատի։ Եվ հետեւաբար չեք գտնում արդյոք, որպեսզի պետք է գուցե կենտրոնական բանկի քաղաքականությունը փոխվի, ավելի ուղղված լինի ոչ թե ասենք ստաբիլ վիճակ պահելու, այլև զարգացման տեսակետից ավելի ճկուն լինի այդ բանը, որովհետեւ գիտեք, բանկային համակարգը դա շատ կարևոր է ամբողջ այդ կազմակերպելը։ Եվ երկրորդը, որպեսզի դա ուրեմն ներքին շուկան։ Դա երրորդ հարցը դառնազնիվ չի։ Ինչպես։ Դա երրորդ հարցն է դառնազնիվ չի։ Չէ, նույն հարցն է, ուղղակի տարբեր Այդ բանի դա անեկդոտ չդառնա, իսկական տեսլական է, ոսկի ձգնիկը որ բռնում են, ասում են ինչ ասում, ասում են դե փող մեքենա կնիկ էս մեկ։ Դուք ձեր հարցը մոտ մի 10 րոպե խոսացիք։ 5 րոպե կներեք, ասում են հենց վարողը դուք ալնեք ինչ ուզում եք արեք։ Շատ կներեք, դե վերջ չէ։ Հա։
Հետևաբար ուզում ուրեմն բանկային համակարգի փոփոխություն, ասենք տեսլականի անգամ, եւ երկրորդը չէ գտնում արդյոք որպեսզի ոչ միայն մենք պետք է սպասենք, ասենք դրսի պատվիրատուներ լինեն, այլ մերկ ասում ենք, ասենք ինֆորմացիոնալ տեխնոլոգիաների զարգացումը եւ շատ անգամ դա ուղղակի outsourcing է ստացվում, այսինքն ստացված product-ը չի աշխատում երկրի համար։ Հետևաբար գուցե առաջի հերթին մեծ պատվիրատուն կարող է լինի պետությունը, դա ռազմաարդյունաբերության տեսակետից։ Հետևաբար գուցե առաջնահերթ հենց ռազմաարդյունաբերությունը զարգացնելն է։ Շնորհակալություն։ Yeah, thank you very much. My name is Felix Zett. I represent Friedrich Ebert Stiftung, German Foundation in Armenia. First of all, congratulations to the Orbeli Center, to its founding. I think it's a great opportunity as a platform for evidence-based policy in the future to use that. My question goes to the Deputy Prime Minister. I think you outlined a fascinating vision for Armenia's future and as a high-tech country. I think that is something that will resonate well also internationally. I stumbled across your remark that you need to lower taxes for highly qualified professionals to keep them from out-migrating, to stop the brain drain, because I would suspect that the reasons for migrating from Armenia in the past were different than the taxes. Yeah? So maybe that had to do with opportunities for professional development. I was here during the parliamentary elections in 2017. After that, many people, I was told, said, now I've had enough with this country, now I'm leaving as well. Unfortunately, the development changed. I think reasons for migration are to see with also with simple things like public infrastructure, healthcare, kindergartens, schools, and so on and so forth. They are becoming increasingly important also for attracting foreign direct investment. And maybe that's a suggestion for the Orbeli Center to have in the future a project about studying the reasons why people migrate and leave the country. My question is, or you mentioned all these things that I mentioned as potential reasons that you want to tackle that. My question is, where do you plan to mobilize the resources for that? Because for all these things, for improving healthcare, for improving infrastructure, you need a simple thing, and that is money, and where is that going to come from? So thank you very much. Եթե ուզում եք ես 3 հարցին պատասխանենք, որտեղ ունենք 3 հոգի էլ հարցի համար, որնանք հետո հավաք։ Շնորհակալություն։ Ուրեմն հետեւյալ պատասխան ես կարծում եմ ընտրական օրենսգիրքը այսօր էլ ձեր հարցի պատասխանը տվել է, այսինքն եթե խնդիրը դիտորդների ներկայությունն է, այդ
բալանսավորված է, որի իշխանությունը ունի հակակշիռ ավականու կողմից։ Եվ այստեղ արդեն թե հետկանչի մեխանիզմը եւ թե նաեւ նրա գործունեության վերահսկողությունն ու թափանցիկությունը 100%-ով ապահովված է եւ այստեղ պետք է ընդամենը քաղաքացու ուշադրությունը։ Այսքանը, շնորհակալ եմ։ Ես նշում եմ, որ ընտրական օրենսգիրքը այդ խնդիրը ապահովում է եւ մենք ազատ ենք ունենալ այդ դիտորդներին, խնդրեմ համեցեք, մասնակցեք, իհարկե, սիրով։ Անդրադառնամ շատ կարճ պահանջների մասով, որոնք որ կարող են ապագայում հնչել կառավարություններին կամ մեզ հենց նույն այս իշխանություններին, ես վստահ եմ, որ ժամանակի ընթացքում այդ պահանջները փոխվում են։ Այսինքն 88-ից սկսած շարժման նպատակը անկախացումն էր եւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի միացումը։ 2018 թվականի պրոցեսների հիմնախնդիրը արդեն ավելի ներքին խնդիրներին էր վերաբերում եւ դա արդեն երկրի ժողովրդավարացման մի գործընթաց էր, որը նույնպես անխուսափելի էր եւ տեղի ունեցավ։ Եվ ես համոզված եմ, որ պահանջները միշտ լինում են արդիական ժամանակին եւ այդ պահանջները միշտ փոփոխվում են, չեն կարող նույնը մնալ անկախ այն կոչերից եւ անկախ այն վանկարկումներից, որոնք որ հնչեցվում են փողոցում։ Ինչ վերաբերում է բանկային համակարգին, ենթադրում եմ, խոսքը գնում է նրա մասին, արդյոք մենք պետք է դրամավարկային քաղաքականության միջոցով խրախուսենք արտահանումը։ Պատասխանն է ոչ, մենք չպետք է դրամավարկային քաղաքականությամբ խրախուսենք արտահանումը, որովհետև դրամավարկային քաղաքականությունը եւ դրամի արժեքը պետք է լինի մեր տնտեսության վիճակի ցուցիչն ու ինդիկատորը եւ ինքը չպետք է լինի կանխորոշիչ մեր տնտեսության արտահանման կամ ներմուծման քաղաքականության համար, որովհետև բոլոր նմանատիպ փորձերը ես ձեզ վստահեցնում եմ պսակվել են անհաջողությամբ, եթե մենք չենք խոսում օրինակ Չինաստանի նման երկրի մասին, որը գրեթե երևի թե միակ օրինակն է, որը որ հաջողություն է ունեցել նմանատիպ քաղաքականության, բայց այնտեղ լրիվ այլ պետական կառավարման համակարգ է եւ այնտեղ լրիվ այլ փոխհարաբերություններ են իշխանությունների եւ ժողովրդի միջեւ։ Եթե մենք խոսում ենք ժողովրդավարական պետության մասին, եթե մենք խոսում ենք ազատ տնտեսական հարաբերությունների մասին, ես ձեզ վստահեցնում որ Հայաստանի նման փոքր շուկա ունեցող երկրները միանշանակ պետք է արտահանման քաղաքականություն վարեն, արտահանմանը միտված։ Եվ եթե մենք մեր նպատակների մեջ չենք դնում, որ նույն ռազմարդյունաբերության մեջ մենք պետք է դուրս գանք միջազգային շուկա, ես ձեզ վստահեցնում եմ, նույն ռազմարդյունաբերության մեջ ներքին շուկայի վրա միայն մեր թիրախներն ու նպատակները դնելով մենք կունենանք տապալում։ Այսինքն, երբ որ մենք Եվրասիական տնտեսական միության անդամ ենք, որը 180 միլիոն սպառողների շուկա է, եւ մոտավորապես 1.8 տրիլիոն համախառն ներքին արդյունքի շուկա է։ Արդյոք մենք պետք է կենտրոնանանք մեր 3 միլիոն բնակչության եւ 10 միլիարդ դոլար, 11-12 միլիարդ դոլար հնայի վրա։ Իմ համոզմամբ ոչ։ Աշխարհը գլոբալիզացվում է եւ մենք պետք է միանշանակ մտածենք այն տեսակի ապրանքներ արտադրելու մասին, որոնք մրցունակ են ոչ թե Հայաստանի Հանրապետությունում, այլ մրցունակ են աշխարհում։ Եվ պետք է այդ ապրանքները մենք գույքագրենք եւ այդ ապրանքների համար եւ այդ ծառայությունների համար մենք հավելյալ աջակցություն տանք։ Ինչ վերաբերում է հարկերին եւ խթաններին եւ արդյոք կապված էր
արտագաղթը այն հարկային համակարգի հետ, որը որ գործում էր։ Այո, դուք միանշանակ ճիշտ եք, որ արտագաղթը կապված էր հիմնականում այլ խնդիրների հետ եւ արտագաղթը ուներ առաջնահերթ իր հիմքում արդարության պահանջ, որը որ չէր բավարարվում։ Եվ երբ որ չի բավարարվում որոշակի արդարության պահանջը, մարդը փորձում է գտնել արդարություն իր բարեկեցության վերաբերյալ, չգիտեմ, իր ընտանիքի բարեկեցության վերաբերյալ այլ վայրերում։ Եվ եթե որևէ չափով մարդը բավարարած չէ այն մթնոլորտով, որը կա երկրում, ինքը մտածում է դուրս գալու մասին։ Միանշանակ համաձայն եմ, բայց արդյոք մենք չպետք է որոշակի քաղաքականություն վարենք, որպեսզի նաև տեխնոլոգիական ոլորտում, որտեղ տեխնոլոգիաների ոլորտում բարձր վարձատրվող աշխատակիցները կան եւ շատ են, այդ ոլորտի ընկերություններին խրախուսենք հետագա ներդրումների, աշխատակիցներին Հայաստանում պահելու համար, հավելյալ խթաններ տալու համար։ Ես կարծում եմ, որ մենք պետք է դա իրականացնենք։ Եվ կուզենայի եւս մեկ միտք հնչեցնել, որը վերջերս սկսել է շրջանառվել եւ ես կարծում եմ սա մեր հարկային այդ եկամտային հարկի վերաբերյալ քաղաքական